ինչ նշանակում stake, вообще stakeholder բառը stake, ինչա stake։ Կտոր, չէ, ասենք ինչ որ բանի կտոր, stakeholder, ինչ որ մասնիկի holder։ Դա կապ չունի, որ ինքը պատվիրատունա թե չէ։ Ինքը ինչ որ մի ձև ներգրաված է այս պրոյեկտի մեջ, կապ չունի։ Դրա համար թիմը ինքը եւս stakeholder-ը, ամբողջ management-ը C-level-ի ներքին board-ը, հա, ով օրինակ ասենք մեր ղեկավարները եւ այլն, իրանք բոլորը էլի stakeholder-ներ են։ Plus external stakeholder-ները, տեսեք supplier-ները stakeholder-ներ, կարող ասենք մի third party ինչ որ մի կամպանիայից ինչ որ մի հատ լիցենզիա կամ բան եք վերցնում, իրանք էլ են stakeholder-ներ, հա, customer-ները, даже competitor-ները, իրանք մեծ համար stakeholder-ներ են, սրանք ոնց որ գնում են որպես արտաքին stakeholder-ներ։ Agile-ի մեջ շատ է կարևորում, այդ շատ կարևոր պահը, թե ոնց վերաբերվենք մեր stakeholder-ներին, ու Agile-ում ասում եմ դուք ոչ թե պետքա իրանց manage անեք, այլ իրանց պետքա stewardship, steward-ին չէ, stewardess-ը բառը որտեղից որ եկել է, stewardship, այսինքն իրանց անդադ serve անենք, ոչ թե manage անենք, որտեղ ոչ թե իրանց կառավարենք, որտեղ manage անելու մեջ ինչ է մտնում։ Ոչ թե ծառայես, այլ իրանց պետքա ասենց take care անես իրանց հոգ տանես, ավելի իրանց educate անես, որտեղ տեսեք management-ի մեջ որպես այդպեսին մենք որպես մենեջերներ սիրում ենք, չէ, այդ բառը մենեջանել բան, բայց այդ դրա management-ի մեջ control-ն է մտնում, էլի, control direct, մենք չպետք է իրանց տոնց control direct անենք, էլի, որտեղ իրանք միանգամից կվանվեն, չեն ուզի ձեր հետ աշխատեն, նա հակառակը ավելի շատ իրանց պետքա ներգրավենք, իրանց պետքա հետևենք, իրանց take care անենք, որ հասկանան, թե agile կոնցեպտները հասկանան։ Ստեղ management-ի ընդհանուր առմամբ իրանց նաև պետքա lead անենք։ То есть ոչ թե manage անենք, այլ ավելի շատ lead անենք, հա։ Ու այս տարբերությունները մենք ես երբ թե էլի եմ ձեզ ասել, նորից եմ ասում, որ management-ի մեջ ուրիշ հասկացություններ են, planning, organizing, staffing, coordinating։ Leadership-ը լրիվ ուրիշ է, այսինքն դու պետք է influence անես, իրանց motivate անես, հա, mentor։ Հա, հա։ Ազդելը ոնց կարաս Նայ, դահպես leadership-ի մեջ որ նայենք, ով է լիդեր լինում։ Թիմում կարան, ասենք, formal լիդերը լինի team leader, formal, իրան հայտարարել են team lead, չէ, բայց կարող է խթմի մեջ մի հատ մարդ լինի, որը խարիզմատիկ մի հատ տիպ լինի, որ իրան ավելի շատ հետևեն այդ թմի անդամները, քան թե իրական formal ում որ նշանակել է ղեկավարությունը որպես ղեկավար այդ թմի։ Այդ շատ կարող ինքը պետք է խարիզմատիկ, ինքը պետք է մոտիվացնող լինի, ինքը պետք է աճացնի, ինքը պետքա սովորացնող լինի։ Դրա համար agile-ի մեջ շատ ավելի շատ գնում է դեպի leadership, քան թե management, էլի։ Բայց այդ երկուսի մեջ ամեն դեպքում մեծ հատվող կետերը հենց communication-ն է, որ երկուսի դեպքում էլ թե management leadership-ի մեջ շատ կարևոր է communication-ը։ Հասարակ իմ փորձից, հա, 1000 բան կարա լինի ընթացքում, որ անհասկանալի է, մի անգամ էլի ուզում ես double check անես stakeholder-ից, все-таки մի հատ ստուգես, արդյոք ինքը էսա ամենալավ ճանապարհը արագ meeting կազմակերպելն է։ Քան թե տենց ինչ որ երկար գրել, հետո պարզվել դա փոփոխվում է, կամ ինչ որ նամակագրություններ եւ այլն։ Եթե կարաք իր հետ face to face գոնե վիդեո, եթե collocated չի այլ երկրում, face to face բանանեք, մի հատ վիդեո call անեք, տեում արագ, միանգամից ավելի արագ է լուծվում եւ այդ loop կարճ է լինում, էլի փորձեք տենց անել, եթե իհարկե նույն կամպանիայի ներսում եք, շատ ավելի լավ կլինի որ face to face meeting-ն ունենք մեր ղեկավարությունները, մեր կոնկրետ ղեկավարություն, մեր ներքին, կամ մեր stakeholder-ները բոլորը ներքին են։ Այսինքն բարև ձեզ։ Իմ product-ի մասով stakeholder-ները բոլորը ձերն են, stakeholder-ները ներսում են ու իրան կոնկրետ չեն սիրում on-line meeting-ներ։ Օրինակ բացարձակ չեն սիրում մեր ղեկավար, ում հետ որ ես աշխատում եմ, ովքեր որ իմ stakeholder-ներն են, իրանք չպետք է իրանք ընդհանուր դե հա հայ են, իրանք սովոր չեն, բայց դե եթե միջազգային կամպանիա ընկնեք որտեղ որ բալբում պետքա on-line անեք meeting-ները, ստիլն էց արեք, նենց գործիքներ օգտագործեք, ու հնարավորինս ինտերակտիվ լինի։ Մերոնք սիրում են հակառակը, եթե մենք օրինակ remote ենք աշխատում, այն ժամանակ դաժե ասում են, չէ, եկեք օֆիսում meeting անենք, եկեք face to face անենք, ամեն դեպքում այդ բնականաբար ամենալավ communication-ի ձևն է face to face meeting with whiteboard, այդ հիշեք։ Problem solving-ը երկուսի responsibility-ների մեջ մտնում է եւ decision making-ը երկուսի մասով էլ գնում է։ Հիմա եթե դուք այս գրաֆիկը հիշում եք, մենք ես ձեզ էլ եմ ցույց տվել, ստեղ adaptability-ին
risk visibility այ ամենաառաջինը նայեք այս մոդուլը որը այս մենք սկսեցինք այսօր stakeholder management վերաբերում է ամենաառաջի գրաֆիկին visibility որ եթե տեսնում եք ի տարբերություն waterfall մեթոդաբանության agile ժամանակ այդ visibility-ն դա հենց stakeholder-ի համար քո արդյունքի visibility-ն է agile-ում ինքը հենց սկզբից բարձր է ու անընդհատ մենք ցույց ենք տալիս մեր արդյունքները Այստեղ հաջորդը մի քիչ արագ եմ անցնում, կարևոր բաների ավելի կոնցեպտուալ ուզում եմ էլի երկար կանգնեմ։ Ընդհանուր educating stakeholders about agile։ Մեզ շատ կարևոր է, որ կարող է լինեն այնց stakeholder-ներ, որ իրենց դու ասես, որ դե նախնական չենք տալու ամբողջ feature-ները, ոնց որ պետքա բաներով գնանք, iteration-ներով են գնալու, ընթացքում կարա ինչ-որ բաներ փոխվի կան։ Ընդհանուր ձեզ fixed budget չենք ասելու, range ենք ասելու պլյուս-մինուսով, բան իրեն կա, ասենց այդ waterfall-ից եկած հատկապես մտածելակերպով stakeholder-ները, դրանք լրիվ խորթ են, հա։ Կամ ասենք օրինակ դուք պետքա անդադ հասանելի լինեք, որ երկու շաբաթ մեկ ձեր դեմո անենք, դուք պիտի բարի լինեք, մեզ feedback տաք, այս կողմենք Կաղա մարդկանց համար դա խորհրդինած թվում է թե всё, մեկ էս պրոյեկտի վերջում պետքա նայեն ու գնահատեն, հա, պրոյեկտը, պետքա նայած Ձեր բախտը կբերի, եթե իրանց mindset-ը agile լինի, բայց եթե չէ, agile-ում ասում եմ դուք որպես project manager-ներ կամ scrum master պարտավոր եք ձեր stakeholder-ների educate անելու։ Այսինքն executive նայեք, ինչի են իրանք ընդհանրապես բանը ընդվզում դեմ են Շատ ժամանակ դժվար է թե թիմին, թե stakeholder-ներին մտցնել այդ mood-ի մեջ, այսպես ասած, այդ agile-ի, հա։ Նույն բաները, project sponsor-ները, ղեկավարները մեր բան, իրանք օրինակ վախենում են, որովհետև իրանք սովորաբար ցենց ղեկավարները իրանք սիրում են հստակ։ Իրանք սիրում են որ հստակ լինի deadline-ը, շեղումներ չլինի, բյուջետը հստակ լինի եւ այլն, բացի դրանից, երբ որ մենք տալիս ենք Վարև ձեզ, երբ որ մենք տալիս ենք թիմին ինքնուրույնություն, agile ասում է թողեք ինքնուրույն լինի, չէ՞։ Այս ղեկավարները եւ մենեջերները lose of control վախենում են։ Ինչքան մենք agile-ի մեջ ասում ենք, չէ, թույլ տվեք, թող ինքնուրույն լինի թիմը որոշումներ կայացնի, բան, սովորաբար մենեջերները ավելի վախենում են դրանից, որ իրանց թվում է, թե իրանք կոնտրոլը կկորցնեն։ Ու ասենց ոնց որ դեմ են դուրս գալի այդ agile-ի, ասենց ուզում են չընդունել, էլի։ Բայց դա կա, Դե կա, բայց եթե դու ամեն ինչ ճիշտ անես, իրանք արդյունքներ տեսնեն, իրանք կամած կընդունեն դրա համար, օրինակ, այդքան հեշտ չի։ Դու գնաս մի հատ թիմ, որտեղ ընդհանրապես agile ոչ մի կոնցեպտ չեն օգտագործում, մեկ էլ ասես վաղվանից պետքա agile-ի այս framework-ով աշխատեք։ Հələ agile-ը ասում է, դու քո mindset-ը կամած պետքա թիմին մտցնես այդ agile-ը, շատ դժվար։ Development team-ն էլ, իրանք էլ են, օրինակ being forced upon them by management Սովորաբար մեկ է developer-ները չեն սիրում, որ դու գնում ես ինչ-որ մի նոր մեթոդ ես մտցնում։ Իրանք սիրում են ոնց աշխատում են, տենց դժվար է իրանք փոխելը։ Բայց այդ էլի բանի project manager-ի գործն է, որ պետքա գնա ու փոխի նաև ոնց որ developer-ների mindset-ը։ User-ների supporting group-ը, այսինքն այս բոլոր գրուպերի համար դուք պետքա ընդհանուր աշխատեք, որ իրանք սովորացնեք այդ mindset-ը։ Հիմա ամենասկզբում stakeholder-ների հետ, երբ որ մենք աշխատում ենք, ամենաառաջինը envisioning-ի փուլն է։ Հիմա մենք կակրած ձեր պրոյեկտների այս փուլում ենք, envisioning-ի փուլ մենք տենց է կոչվում։ Դա այդ առաջի փուլն է, որտեղ որ մենք փաստորեն envision ենք անում ու ընդհանուր կոնցեպտն ենք գծում պրոջեկտի։ Ուզում եմ մի հատ հիշեք envisioning-ի, հիշում եք այս բաները, cycle-ները, կար envisioning, կար speculate, explore, adapt ու close։ Հիշում եք սա համընկնում էր waterfall-ի պրոջեկտի process-ների հետ, որի հետ էր համընկնում, ով կհիշի։ Այ շատ եմ ասել, մի հատ հիշեք։ Օրինակ envisioning-ը initiate, հետո որն է speculate-ը գնում էր planning-ի հետ հավասար, explorer արդեն կոնկրետ development-ի execution-ի բանն է, adapt-ը այնտեղ գնում էր control, այստեղ adapt։ Դու ավելի շատ software development-ի ֆազաներ ես ասում, հա, design, develop, test, դու այդ ես ասում։ Ես ասում եմ project-ի process-ները։ Դու յուրաքանչյուր feature-ը այդ cycle-ով անցնում ես, ընդհանուր project-ը մի հատ սկզբում envision են անում, այսինքն մի հատ initiate են անում, մոտ հասկանան, մենք այդ որ անում էինք այս մեր idea generation-ի փուլը, այդ էինք անում, հասկանանք որ կոնցեպտն ավելի լավ, որի վրա, այսպես ասած,
կանգնենք ու explore adapt clauses երեք process-ները կա հիմա այս առաջինը envisioning-ի փուլն է որտեղ որ մենք այս փուլում շատ ավելի շատ ինտենսիվ ենք սկսում աշխատել stakeholder-ի հետ որովհետև ստեղա որ ձևավորում է տեսեք ես ձեզ հետ երկու թեմերի հետ աշխատում եմ որ մի քիչ ավելի կոնկրետացնենք, չէ, ձեր գաղափարը։ Ու ինչքան աշխատում ենք, այնքան ավելի հետաքրքիր նոր գաղափարներ են ծնվում։ Դրա համար այս փուլում շատ կարևոր է stakeholder-ների հետ աշխատել ու մի քանի ձևեր կա աշխատելու, հիմա կասեմ։ Product visioning, այդ visioning-ի փուլն է։ Product visioning box եւ elevator speech-ն է, դրանից հետո երբ որ արդեն հստակ գիտենք մեր vision-ը արխիտեկտուրան է։ Հիշում եք, որ ես ձեր պրոդուկտների մասով ասում եմ, պետք է ունենանք արդեն արխիտեկտուրան գծենք։ Դες մենք պետք է հասկանանք, որ որտեղ ինչ է լինում, ինչ ստատուսներ է լինելու, այնտեղ միտեղ ունենում ենք client, միտեղ doctor-ներն ենք ունենում, իրար հետ ոնց են կոմունիկացում, ունենում ենք, ասենք, չգիտեմ, notification system թե չէ, ունենում ենք, չգիտեմ, chat-ի system թե չէ։ Այդ ամեն ինչը արդեն կամած ոնց որ արխիտեկտուրան ձևավորվում է։ Իսկ product vision box-ը շատ հավես բան է, հիմա արագ դուք էլ եք անելու։ Այս կարակ ոնց որ meeting եք անում stakeholder-ի հետ, ասում եմ, okay, դա մի հատ տուփ է, որտեղ front-ում այդ տուփի հետ դիմացը, հա, գրվում է product-ի name-ը, անունը, հա, գրաֆիկ ինչ որ եթե լոգո կա, նկար կա դա, 3-ից 5 selling point, հիշում եք որ ասում եմ, այն 3 կամ 5 point ենք ասում, որը օգնել է մեզ վաճառի։ Դրա համար այս box-ը տենց է կոչվում, դիմացն է, ամենավաճառվող 3 feature-ն ենք այդտեղ ցույց տալիս կամ 5։ Ну 3, 4, 5 էլի տենց, ну շատ պետք չի ստեղ գրել, որտեղ չեն կարդա։ Եվ selling points մեկ էլ objective-ները։ Այսինքն ինչի համար է այս բանը։ Ուրեմն envisioning այս box-ը ասում եմ հենց առաջի ֆրոնտը, այդ առաջի edge box-ի պետքա այնքան լինի հրաբուրիչ, որ պատկերացրու հանել ես վաճառքի, որ ուզենան շրջեն back of the box, հետևում արդեն կլինի ավելի մանրամասն product-ի description-ը կլինի, feature-ների list-ը կլինի ու մեկ էլ target users։ Ուրեմն այդ box-ը ինքը պետք է շատ հրաբուրիչ լինի, որ նայեն։ Հիմա Այս կոնկրետ ես իմ թիմերի հետ շատ անում եմ, մենք օրինակ մեր ֆիդական թիմերի, որ տարել ենք team building-ի, ամեն մեկին իրենց product-ի մասով տվել ենք, որ սա անեին, այսինքն ամեն մեկը մի հատ դե product-ները կար, բայց նոր ինչ որ կոմպոնենտներ կար product-ի մեջ որ պետք է ունենանք, իրենց ասում ենք ամեն մեկի համար sense box-եր էին պատրաստում ու պետքա ներկայացնել ժյուրի անդամներին այնց, որ տենց պատկերացնեն իրենք stakeholder են։ Իրականում դուք այս աշխատանքը պետք է անեք stakeholder-ի հետ, ոչ թե project manager-ը ինքնուրույն պետք է նստի այս box-ը սարքի, այլ ինքը պետք է սա անի stakeholder-ի հետ, ասի լավ, դու ինձ ասա այն 3 կամ 5 key point-ը, որ վաճառելու է քո project-ը, քո product-ը։ Հիմա այստեղ մի հատ օրինակ է բերած, բայց ես չեմ ուզում այս օրինակին նայենք, ես ուզում եմ մենք հենց ձեր պրոյեկտի box-ը այս պահին ամեն մեկը տանեք։ Հիմա Դրան շատ կարճ ժամանակ եմ տալու, մի 5 րոպե եմ տալու, որ box-ը դուք կառուցեք, visioning box-ը։ Так, ինչ եմ տալիս ձեզ A4 թղթեր։ Կարակ, եթե չեք կարակ, просто ֆրոնտը նկարեք ու իր բանը։ Կարակ չնկարեք, просто ինքը դու մի հատ ֆրոնտ ունենա, մի հատ է back։ Այս մեր product-ի մասով է։ Հենց ձեր product-ի, հա։ Բայց վերևի կարմիրն ինչ է։ Վերև կարմիրին չենք կարդում։ Երկու բան եք անում, ֆրոնտը ու բեքը, տուփը որ պտտացնեն, էլի։ Բայց այդ box-ը ունի 6 կողմ։ Սա երկկողմանի box է։ Այս երկկողմանի է։ Կոնյակ կարող է feature-ները կողքերը գրեք, որ չտեղավորվի։ Այս ֆրոնտի մեջ Մոդելները ոնց է որոշում։ Անունը որոշել եք։ Դուր փակեմ։ Սկսեց։ Օրինակ աղավոշով հավանում ես, որ վերջին բաներից, որ սարքին են արվոպա, իր անունը,
Arlupa. Հա։ Բանը product-ը չեք տեսել, Արման Թաթեյանի բանը product-ը, որ ինչ որ ապրանքի վրա, ինչ որ բանի վրա պահում ես, QR-ը, իրանց application-ը պետք է ունենաս, ինքը միանգամից բանամ, 3D sense միանգամից բանանը մոտը 3D իրանա ցույց տալիս, իր մասին պատմությունները անում։ Կաղ մենյուալ է լինի մեջը։ Տեխնիկա տեղերում արդեն դրած է, խոսքի պահում ես խաչքարի վրա իր մասին պատմում է։ Բայց թանգարանների մեր կար, Համատեղ կա, բայց չէր աշխատում։ Այն օրը Arlupa։ Ես առաջին անգամ էի եկեղեցու բախում։ Այո, Սարյանի հապատում դեր բոլոր տները կա, Ռոմանավան, ինչքան շատ ընտիվան է, ինքը դրսում է լավ վաճառք ունի։ Թումանյանինը չէր աշխատում։ Ներողություն Սարյանինը չէր աշխատում։ Այն երևոնում չաշխատի։ Հա, Թումանյանինը ձին էր աշխատում, բայց չգիտեմ Արլուպան էր թե չէ։ Արլուպանը մենակ տենց բան Արլուպան ունի։ Вообще մեր հայրը շատ լավ։ Էսա չէ իրանց բանը։ Ինքն է, հա։ Կամ Կրիսպը մեր հայկական։ Կրիսպը, հա, Կրիսպը շումա իզոլյացիա։ Հիմա կարելի է առով ինչ-որ բան։ Բայց ինչ Երեխեքն ասում են առ կուզենք հայկական հա, հայկական բան նշվի։ Դրա համար առլուպան հիշեցի։ Լավ միտքա, բանանակ, 3-5 Աստատ։ Так, ես հիմա 5 րոպե ժամանակ եմ պահում։ պետք է լինի, թե ինչ-որ բան պետք է լինի։ Ֆիչերները կարակ խմբավորած ձեր ֆիչերները գրեք։ Դե դուք ունեք արդեն ֆիչերները որոշակի խմբավորումներով։ Մատս չի աշխատում։ Չէ, ուղղակի մատս չէր աշխատում։ Գրեք մեկ խնդրում եմ։ Ինչ ասես, ուրիշ գրենք։ Գրեք ընթացքում իդեալ կգա։ Կարակ անունի վրա շատ մի կանգնեք, կարևորը այդ 3 selling point-ն է։ Գրենք sense։ Աստած։ Sense ինչ որ մի բան լավ անունը։ Ահրամ պայման շեշտ աստորոզած ստաց։ Լոգո նկարեք։ Մի խորացեք այդքան, այդ լոգո նկարելը իրականում լոգոն ձեզ պատրաստի տալու են, էլի, ասենք եթե ինչ-որ մի պրոջեկտի վրա աշխատեք։ Ֆրոնտական ինչ-որ բաներ, հա, ֆիչերներ ինչ այլևում են, չէ։ Չէ, գրաֆիկը հենց լոգոն նկատի ունեմ, այդտեղ կենտրոնացեք 3-ից 5 key selling points or objectives։ Կամեն գրեք կամեն։ Ժամը գնում է ժամանակը։ Ինչի համար պետք է գնել մեր ապրանքը։ Մենք ինչն ենք կոնկրետ ասում, սա չէ, որ պետք է բաժանենք սեզոնային ստատիստիկա, չէ։ Ասեք հիմա ամենադժվարը այդ 3-ից 5 point գրելն է։ Այդ ամենաբարդն է։ Որ վաճառքի ժամանակ էլ գովազդը Որտեղ դու վաճառքի ժամանակ քո այդ 45 հատ ֆիչերը դու չես ասելու։ Դու պետք է մի 3 բառ ասեցնես, որ գրավես մարդուն, արդեն սենց գաս, դեռ հələ բաց պրեզենտացիա ցույց տուր բան, ասենք էքսպոյի ես օրինակ։ Դասակարգված ինֆորմացիա, ստատիստическая ինֆորմացիա, խոսքի ոնց ենք դի մի բան ասում։ Դուք անընդհատ գնում եք ստատիստիկայի բառերին, բայց դերը ասեն ավելի շատ հաշվապահություն է։ ERP-ը էլի։ Ռեսուրսների մենեջմենթը, չէ՞։ Ռեսուրսների մենեջմենթ։ Ամեն ռեսուրսի, փաստորեն այնտեղ կա եւ նյութական ռեսուրսների եւ մարդկային ռեսուրսների։ Դե ռեսուրսները ինչն է։ Իրանց կենտրոնական բանը հենց հաշվապահությունն է։ Որ accounting system resource management accounting-ի մեջ statistical analysis օրինակ ստատիստիկ անալիզները չանում։ Հա, բայց այդ երկրորդ քի ես կարող ասեի։ Հա, առանձին որպես բան։ Օրինակ կաղա ինչ որ automation բառն էլ օգտագործենք։
automation, optimized decision making, ինչու։ Չէ, description-ը ավելի տենց ինքը narrative երկար տեքստային բան է։ Selling point-ը դու տենց կարճ օրինակ չգիտեմ, automate ձերը բաներ, օրինակ չգիտեմ, cut the time, չգիտեմ, to go to doctor կամ չգիտեմ ինչ կրճատի ժամանակը, ձեր ամենաուժա բենեֆիտները պետք է գրեք, դա որ ցույց տաք, որ միանգամից գրավ։ Easy use-ը բան չէ, շկայա։ Ինձ հետ եմ ասում ամենաառաջին հարմարավետությունը ոնց տեքստը բանում Չէ, ինձ էլ է, ոչինչ չէ, բան հետո առաջ կտանք easy use։ Օրինակ հիմա որ դու ասես easy use, ես օրինակ adjines-նել եմ օգտագործում, կասեմ հա ինչ անեմ։ Easy use։ Adjines-նել այ։ բանը քանոր easy չի։ Easy use, easy։ Բան է դեպքում։ Ինչա։ Interface-ը։ Friendly interface կարա լինի։ Intuitive interface, intuitive interface and management. Hashtag navigation. Intuitive interface and navigation. Friendly UI. Okay. Friendly usage. User interface. Ու մեկ էլ այդ ստատիստիկայի բառը անպայման օգտագործեք, որ reporting հա էլի, statistical analysis and չգիտեմ reporting, data driven decision make կարաս անել, չէ՞։ Հա։ Վերջացած է ժամանակը։ Easy usage. Data driven decision making. Օրինակ, ասենք դու այդ ստատիստիկաներ ինչի համար ես իրական նպատակը ո՞րն է reporting-ի, որ դու օրինակ ճիշտ forecast-ներ անես, ճիշտ որոշումներ կայացնես, դատայի հիման վրա որոշումներ կայացնես, էլի գրեցիք, քանի հատ գրեցիք։ Քիերը 4, okay։ Մի հատ արագ description-ն էլ գրեք, feature-ների list-ը ժամանակ չծախսենք գրենք, դե feature-ների list-ը արդեն ունեք գրած։ Ինչը։ Feature list-ը, այս հետևի feature list-ը։ Ու audience-ը էլի գրեք անպայման։ Feature list-ը մի գրեք ունեք արդեն online գրած։ Description-ը էլի չգրենք, ես այնքան մանրամասն եմ ստացվում այս դեպքում։ Դե համարի նույն բանը բացված էլի ոնց։ Description-ը։ Հա։ Դե եթե Audience-ը գրեք։ 3 Ըմա target audience։ Producers, manufacturers. Իսկ դու կարողաս բանով թիրախավորեք աշխատողների քանակային, օրինակ որ գրում ես manufacturers։ Կներեք, այդքան էլ ճիշտ, օրինակ ասենք small and medium-ին ես թիրախավորում, թե large company-ներին ես, ում ես թիրախավորում, այդ կարևոր է, որ քո տարողունակությունն է սիստեմի, կարևոր է թե ունեք քանի արժույթ 4000 աշխատողներ նման կամպանիայի համար կարող է, ասենք առաջ փուլով դա չաշխատի։ Մի հատ բան հարցնում էլի, մենք այդպես ընկերներ չունենք, ընկերություններ, որ ստատիստիկի դանիներով, որ ապրոցներ բաներ էին անցկացնում, սա իրենց համեր են, Ինչի՞ հա։ Ապրոցներ են, որ անում լիքը։ Օրինակ ինչ-որ մարքեթինգային ընկերությունն է, որ ապրոցներ է անում։ Չէ, ինքը ավելի շատ, իմ կարծիքով ավելի շատ արտադրություն, իհարկե հա սերվիսի ոլորտի կամպանիաներ էլ կարող լինեն։ Եթե մենք ունենք ստատիստիկի այդ feature-ը, դե բայց դա մեր Ապրոց անցկացնողը, ասենք այդ research company-ները, research company-ները,
Բայց իրանք արդեն իրանց ներքին թուլերը ունեն, էլի այդ research անելու, մեկ էլ ասենք անալիզ անելու, իրանց ներքին թուլերը հաստատ կունենան։ Իսկ թվում է ասի ավելի շատ մի քիչ չգիտեմ ինչի մտածում եմ որ սերվիսի համար այդքան չեն օգտագործում։ Օրինակ Adines-ը, որ տենց գնում եք ընդհանուր Adines-ին ավելի շատ արտադրության ոլորտում են օգտագործում, սերվիսի ոլորտում քիչ են օգտագործում։ Բայց ունեն թե Օրինակ սերվիսի ոլորտում ավելի շատ ՀԾ էին օգտագործում հայկական ծրագրերը։ Վերջացրեցիք։ Մոլодцы։ Ու այս 3-ից 5 point-ի հիման վրա вообще կառուցվել է սա մարքեթինգային մատերիալները։ Մարքեթինգային թիմը սրա վրա է սկսելու էլի ինքը սարքել իր ամեն ինչը, հա, իր չունեմ վիզուալները, պրեզենտացիաները, վիդեոները, բան, այս point-ների վրա գնալու։ Լավ։ Մի հատ audience-ն էլ գրեցիք, վերջացրեցիք, նամփոփենք։ Հասկրել եք, չէ՞ audience-ը։ Ինչ տեսակ կամպանիաների եք թիրախավորում։ Small and medium enterprise։ Որովհետև չի ստացվի ամբողջ սպեկտրը էլի, այն փոքրից հսկայածավալների մի ձև չենք թակի, պետք է կենտրոնանալ։ Վերցնում եք small and medium ու վերցնում եք ավելի շատ թիրախավորում եք բաներին, չէ՞, production, արտադրության ոլորտին։ Եթե դուք նպատակ եք դնում Adines-ի նման բան, անեք ռեսուրսների մենեջմենթ բան, ինչ որ մատակարարներ, ինչ որ նյութեր, որ նյութերի արդյունքում հատ վերջնական ապրանք արտադրվում, ինքը գնում է ավելի Adines-ական կողմի վրա, էլի։ Վերջացրեցիք, ասեք դե։ Որոնք են ձեր երեք։ Ինչ։ Peace mind։ Հա, անունը, լավ։ Stop։ Գրաֆիկ չեք բանում, չէ՞։ Ինչ չենք անում։ Գրաֆիկը լոգոն է։ Ստակ չէ գրաֆիկ դիզայն է, էլի։ Online workplace platform for psychotherapists. At free service for needy people, second, and subscription for trainings and events. Բա որ հենց free եք ասում, ինձ թվում է թե ամբողջ պլատֆորմը free է։ Մենակ գրեցին կալիքավորների համար։ Needy people free։ Ահա, այսինքն դες ոնց հասկացա դուք այն ամենասկզբից էլ ձեր selling point-ը ուզում եք դնեք այն մարդկանց մի քիչ ավելի տանում եք դեպի social, որ ուզում եք փրկեք այդ տեսակ մարդկանց ու այդ տեսակ մարդկանց համար սերվիսը անվճար տաք։ Դրա համար առաջինը գրեցի online workplace platform for psychotherapists. Okay. Consultation platform կամ Հետո subscription for trainings and events, սա ինտերնետից ինչ-որ կա։ գումար, հա։ Trainingները անվճար չեն անցկացվի։ Այդ երեքը։ Հա։ Ձեզ համոզում է որ վաճառ հետաքրքրեր ձեզ որ ցած պտտեիք հետևի մասը կարդայիք։ Պրոստը իրանք գիշ չեն։ Նիգավարի։ Լավ։ Ինձ թվում է այս երկու տարվա մեջ ամբողջ մեր հայազնի դիժդարը, հենց որ հա։ Հա։ Բայց ես որակետ ասեմ, իսկ Online platform իսկ զբաղվել է, ոնց որ իրագործել չի կարծիքով։ Բայց ցած գիտես լիք մարդիկ կարա լինի, որ իրանց հետաքրքիր լինի։ Օրինակ որ ինքը online platform for psychological մասնագետներ, բան ինքը արդեն հետաքրքիր է որ շուտ տաս։ Հա։ Մեր նման տեսակցիչ չեն աշխատում, դասի չեն կարող գնալ այդ հնարավորությունը չունեն, ինչ որ կարող իրանց հոգեբուժության համար, կա ինչ որ մխիթարանք գտնելու, ճիշտ լուծում կարող գտնելու, միգուցե լինի։ Այո, դրանից համար։ Ես մենակ այդ մասն Իրանց ծամոնը լեվելը չի ելնի։ Երեխեք, այս դեպքում օրինակ մի հատ փոքր survey կարող անեք Facebook-ով։ Կարաք մի հատ արագ voting կազմակերպեք, survey կազմակերպեք։ Օրինակ, եթե լիներ այսպես application, կդիմեք թե չէ, այո, ոչ, մի հատը չգիտեմ։ Այդ երեք option-ները տվեք, թող կարաք անեք։ մի հատ տեղով ռեգլամ անեք, ժրջան համեցեք, ասես բան կա, իսկ Դե այ դրա համար եմ ասում, այդ
բաց թե փակ լուսամուտի կոնտինգենտը ինքը այդ սերիալով է ինքնաբուժությամբ զբաղվում է։ Դե ահավոր մեծ թեմա է, որ բանը էսի քննարկենք մինչև հասնում է այդ նույն մասան այնքան է շատացել, որ այդ տիպի մասային հետաքրքրում է ինչ-որ սեկտաների մեջ մտնեն գնան ինչ-որ հավատքի էսի մինչև որովհետև ծանոթացել է իրաց։ Չի նկատի ունեմ այդ ցածր խավի, բայց որ չի ուզում որ իրան հետաքրքրացուցով օրինակ է մասը։ Այդ իսօրվա դրությամբ ինտերնետը մեծ հնարավորություն է ստեղծում, բաժե այդ քառակուսիների տիպի մարդկանց այդ քառակուսության ու արդեն, որտեղ շատ բան են կարդում, կարճ ռոլիկներ են տեսնում, Նայեք, երեխեք, սենց դեպքում ինչ են անում, նախնական մի հատ արագ survey են կազմակերպում։ Մի հատ օրինակ LinkedIn-ով արեք, մի հատ Facebook-ով արեք, մի հատ Instagram-ով արեք, անվճար են, չէ՞, այդ survey-ները։ Գնում եք ձեր ընկերների մեջ, սկսում եք share անել, ով կարա այդ survey-ը անի, ես էլ share կանեմ, ես 3000-ից ավել friend ունեմ։ Սենց survey ես անում, օրինակ, եթե լիներ այսպիսի application, ու նշում ես, հա, պլատֆորմ, որտեղ, չգիտեմ, հնարավորություն կունենայր հոգեբանի հետ consultation անցկացնելու, կդիմեիր թե չէ, կօգտագործեր թե չէ, այո, ոչ մեկ էլ համոզված կամ չգիտեմ, միջին մի հատ բան դրեք, թող սկսեն vote անել, ով կսարքես, կարաս սարքես, դու սարքի ուղարկի ինձ, ես էլ share կանեմ, մի հատ բոլորս share կանենք, ու այդ որտեղ նախնական հետաքրքիր է։ Բայց վերջնական customer-ներ ինչի եմ ասում բան չի, որ լիքն են հիմա on-line բանը կոնսուլտացիաները։ Ես որպես վերջնական customer-ը իսկ այն որ արդեն Ես այդքան չեմ հանդիպել on-line հոգեբանական հատկապես, հայկական, Բայց մեկ է հայկական Չէ, ես մի հատ պրոստը բայց դա էլ է խնդիր, դա լեզվական խնդիր է, ամեն մարդ չի կարող անգլերենով communicate։ Ոնց գնում ես լինք ասեմ, դաժե Google ես անում, միլիարդ բան բերում ես։ Չէ, ես ոչ հայ, Դե ռուսեր եմ, հա։ Մի հատ խնդիր եմ կոնկրետ ունեցել, որ այդ բանին դժվեցի։ Երեխա տեսա ոնց վերևից ընկավ, ես խելագարվեցի, մինչև ես հասնեի, գնայի, գնայի փսիխոլոգի մոտ, ես մի անգամից գրեցի, այդ բանին այնքան օձիվներ եկավ իմ մոտ։ Ռուսաստանում Այդ զբաղվածությունից դեպս ընկավ։ Ու ես գժվեցի թամ, ասում ես էլ չդիմացա, ես մինչև հաջորդ օրը գնամ փսիխոլոգի, ես կոմենտում ես Google արեցի ու մի անգամից այդ ֆորումներում բանում այնքան գրեցի, ֆորումները լիքը դա բերեւոր ես Բայց իրանք նայել են կոնկրետ հայկական շուկայում, թե չեն որ հայալեզու լինի, ինքը հետաքրքիր է նրանով, որ ամբողջ աշխարհի հայալեզու մարդկանց կարա գրավիչ լինի, օրինակ դա կարա հետաքրքիր լինի, կամ ասենք օրինակ շատ լավ հոգեբան ունես, հենց դա Երևանում ունես լավ հոգեբան, շատ լավ մասնագետ է, բայց խնդիր ունի լեզվական, օրինակ ինքը չի կարա ուրիշ լեզվով ինքը օգնի բանին, հիվանդին, ինքը հայերենով խոսի։ Այդ դեպքում մի հատ էլ աշխարհի մյուս ծայրում, չգիտեմ, մի հատ հայ կարա լինի, հելի կարա հետաքրքիր լինի, ինքը դուրս գա հայկական մեր սահմաններից, էլի։ Դրա համար եկեք մի հատ հետաքրքիր է, էլի, այս երկու օրը մի հատ արեք, ես ուղարկեք բոլորս share կանենք մեր ընկերները, թող մի հատ տեսնենք ինչ։ Այո, մի հատ հարցը կձևակերպես կուղարկես, ես նայեմ ոնց է ու create կանես այդ voting-ը։ Ահա Okay, user-ների բաներ մի հատ audience-ն էլ ասեք։ Audience-ը needy people, teenagers, psychotherapists։ Իդեի մեջ ուղղակի գրել են բոլորը, էլի, Ով կա։ Okay, լավ, բայց այդ needy բառը կարելի մի հատ նայել, մի քիչ փոխել, կարիքավոր մարդիկ, հա, ինչ որ չեմ, հոգեբանի կարիք ունեցող մարդիկ, այսինքն բոլորը, ովքեր ունեն հոգեբանի կարիք, դուք տարիքային սահմանափակում չեք դնում, չէ՞, չեք թիրախավորում որևէ տարիքային խմբին։ Թինեյջերներին էլ եք թիրախավորում, առանձին թիրախավորում եք, այդ կարևոր է, եթե թինեյջերներին թիրախավորում եք, այնտեղ ձեր մոտ լիքը բաներ մի քիչ ուրիշ ձև պետք է անեք, թե UI տեսանկյունից, դիզայնի տեսանկյունից, որ իրանց էլ գրավիչ լինի։ Բայց ասեմ էլի, հոգեբանը ես հիմա այս emotional intelligence-ի ասենք այդ կենտրոնի բանից ելնելով, հոգեբանները նենց չի, որ մի հոգեբանը sense line spectrum բանանում էլի սպասարկում։ Դրա համար ինքը գրելու է հոգեբանն ակաշելու իր հարցը։ Այսինքն ես դրա համար ասում եմ, իրանք տեսակավորում են։ Պետք է մեծականակ հոգեբաններ լինեն, ոնց որ SMS-ը նման գրելի է, հոգեբանը ինքը
բաց է, ով որ օնլայն արի։ Ուստեղ դաժե տարիքը չի մենակ հարցը։ Սպեկտրը, դե նայ, կարծեմ դուք տենց գրել եք, չէ՞, այսինքն պետքա տիպավորվի։ Հա։ Issue-ն խնդիրը պետքա տիպավորվի ըստ տիպի, արդեն դու պետք է կպցնես համապատասխան մասնագետին, էլի։ Արդեն այնտեղ կաշխատի, մենք խոսեցինք, չէ՞, AI-ի, ձեր մասով խոսեցինք, որ ինչ-որ key բառերի արդյունքում ինքը կպտնի, կգնա համապատասխան բժիշկին, էլի։ Ասենք խնդիրը ընտանեկանա, զույգերի միջև է, թե երեխաների հետ է, թե ծնողների հետ է, այդ լրիվ տարբեր Սպեկտրները, հա, օքեյ։ Ասեք թինեյջերների եւ մեկ էլ ում, հա, մեկը psychologist-ներն են, չէ՞, օքեյ, լավ, ձերը։ Դες Artstats առայժմ։ Artstats անունը։ Առնվեցին շեշտեին։ Կփոխենք, լավ։ Մի քիչ չեմ հավանում, որովհետեւ շատ է շեղում տանում դեպի ստատիստիկա, ձերը այդքան մենակ ստատիստիկա չի, էլի։ Ինչ որ ավելի շատ կուզենա resource management automation, enterprise resource automation, չգիտեմ, տենց ինչ որ հələ էլի կմտածենք ուրիշ։ Ուրիշ բաները, point-ները, Accounting system, statistical analysis and reporting, easy usage, friendly UI, data-driven decision making, даже կարելի է գրել managerial decision making, որտեվ դե նայեք հաշվապահության երկու տեսակ, ոնց որ կա կառավարչական հաշվառում, մեկ է սովորական հաշվապահություն, էլ կառավարչականն էլ կարաս նրա մեջ մտնի։ Ինքը շատ հետաքրքիր է, էլի, ու ինքը հենց ղեկավարների համար, ոչ հաշվապահ ղեկավարների համար կառավարչական։ Ինքը էլի հետաքրքիր decision, կառավարիչները ավելի ճիշտ forecast-ներ անելու համար հետաքրքիր իրենց համար կարա լինի այդ ստատիստիկան ճիշտ որոշումներ կայացնելու։ Okay, audience-ը ասեցիք, manufacturers, առաջինը, supermarkets and shops, small and medium enterprises. Okay. Всё. Հիմա նայեք, մենք էս արեցինք երեխեք մի բանը Արմինե, այս արեցինք մի 5 րոպեում, չէ, բայց իրականում սրա վրա կարող ասենք մի 2 շաբաթ աշխատեք դուք ու մենակ չէ, stakeholder-ների հետ եք աշխատում, որ համել ոնց որ իրանց vision-ը հասկանաք, իրանք ինչ են ուզում։ Box-ի վրա, հա, box-ի վրա ու էլի մի երկու բան կա, դրանք էլ հեսա կասեմ, ոնց որ combined այդ երկուսը իրար հետ կարա կանել։ Նայեք, այս box-ի արդյունքում ու հեսա մի հատ էլի մեթոդ կա, այդ էլ կասեմ, դուք կազմում եք ձեր project-ի charter-ը։ Project charter-ը այդ դոկումենտը ամենանախնական միջև planning դոկումենտը, հա, պատրաստելը, որ ասցի agile-ում մեկ edge-ը, waterfall-ում ինքը բավական ծավալուն է, հա։ Ու տեսեք initiation-ի փուլում այս ֆազաները որ կան, հա, հենց initiation-ի փուլում է ձևավորվում այս project charter-ը։ Առանձին sense ես charter-ների օրինակ եմ բերել, սա 1, սա 2, դուք sense բան պետք է պատրաստեք ձեր պրոյեկտի համար, այսինքն տեսեք ամենավերևում project-ի անունն է, project-ի description-ն է, տեսեք, էսի այդ box-ից եք վերցնելու դնեք, հա, project-ի objective-ներն է, այդ հիմնական են կետերն է, այդ selling point-ներն է, հա, երբ success-ի կրիտերիաներն են, երբ է համարվելու պրոյեկտը successful, հա, որ օրինակ, չգիտեմ, ISK user ունենանք, որ օրինակ ամսական, չգիտեմ, այսքան եկամուտ կամ ամսական բագերի քանակը, չգիտեմ, օրինակ չհասնի այս ինչին, հա, կամ performance-ի հետ կապված ինչ-որ մետրիկաներ, որը այստեղ ֆիքսում եք, որ այդ դրանք են, որ ասել են, որ պրոյեկտը successful էր, թե չէ, կամ ասենք, որ ճիշտ ժամանակին ավարտվի, կամ ինչ-որ այսինչ expo-ին հասցնենք, այս պրոյեկտը ցուցադրենք։ Մի քանի մետրիկաներ, հա, project participants, title, մարդկանց պաշտոններն է, այսինքն այս պրոյեկտը իրականացնելու համար ձեզ ինչ է պետք, ինչ թիմ է պետք, քանի հոգանոց թիմ է պետք, քանի հոգի QA-ը պետք եւ այլն, ինչ տեխնոլոգիա է, ինչ լեզվով է պետք գրել, հա, development-ը կատարել, name-երը, available resources, այստեղ budget-ն է արդեն նշում, այսինքն ընդհանուր մոտավոր ինչ budget կա, milestone-ները, ստատուս, օրինակ, չգիտեմ, վերսիաներով է գնում, էլի, սովորաբար, օրինակ
MVP-ն, եթե մենք համարենք առաջի վերսիա, minimum viable product-ը, հա, ոնց որ ստեղ milestone-ն ենք տալի։ Օրինակ առաջի MVP-ն երբ ենք ուզելու, որ release լինի, date-ն ենք գրում, հա, երկրորդ այս 2.0-ն այդ release-ների բանը համարակալումն է։ Օրինակ եթե մենք մեծ release-ներ ենք անում, մենք վերսիաներ ենք տալի product-ներին։ Եթե այնպես փոքր release-ներ է, չէ։ Օրինակ եղել է, չէ՞, նույն iOS-ի անընդհատ update-ները իրանք վերսիաներով են գալի, բայց փոքր բաները հնարավոր է որ վերսիաներ չեն ունենում, մենք էլ չենք գնում, եթե խոշոր մեծ վերսիա լինում, արդեն version-ը փոխում ենք product-ի, հա։ Հիմնական ռիսկերն եք գրում ու approval, այսինքն այս դոկումենտը ով է նայելու, ով է approve անելու, ով է ստորագրելու այս դոկումենտի տակ։ Այս է մի հատ ուրիշ տարբերակ է։ Նայում եք սրանց որպես օրինակ ձեր product-ների, ձեր երկու project-ի համար այս project charter-ը կառուցում եք։ Հիմա այս charter-ը ստեղ ընդհանրել գրել եմ ինչա charter-ը կկարդակ, ես արագ անցնեմ մյուս կոնցեպտի, որը էլի ձեզ օգնում է, որ այդ charter-ը լրացնեք։ Այս ամեն ինչի է stakeholder-ների դոմեյնի մեջ, որտեղ ոչ մի բան դուք ստեղ ինքնուրույն չեք անելու, անելու եք stakeholder-ի հետ։ W5H, հա, այս question-ները, ինչի է սենց կոչվում, որտեղ 5 հատ W-ով հարց ես տալու քո պրոյեկտի վերաբերյալ, մի հատը how-ն է age-ով սկսում, ինքը ոնց որ սենց է կոչվում այս մեթոդը, հա, who will be engaged, այսինքն participant lead stakeholders, ովքեր են պրոյեկտի մեջ ներգրաված լինելու, what, ինչի մասին է պրոյեկտը, ինչա build-անում պրոյեկտը, հա, ու ստեղ ավելի high level դուք գրում եք, էլի objective-ները, որտեղ, հա, will occur, details of work site, deployment requirements, ստեղ քանի որ մենք IT ենք գնում, այսինքն մենք պետք է հասկանանք այդ product-ը, որ արեցինք վերջացրին, ինչ սերվերի վրա է լինելու, սերվերը կլիենտի մոտ է լինելու, ոնց է լինելու, որտեղ ենք deploy անելու, այս հարցերն էլ այստեղ կարևոր, when, երբ է պրոյեկտը սկսելու, երբ է target date-ը MVP-ի օրինակ, կամ կարող է ստեղ մի քանի release-ներով գրեք, կամ մի release-ներով, կամ մի անգամից, ասենք, ավարտը գրեք մոտավորապես, երբ ավարտվելու, ինչի, այսինքն business rationale of the project, ինչի համար ենք, այստեղ շատ կարևոր է, որ նշենք բաները, այն benefit-ները, որ այս պրոյեկտի արդյունքում ստանալու ենք։ Օրինակ, չգիտեմ, կարելի է ստեղ գրել ինչքան return on investment ենք ստանալու, ինչքան payback period, ավելի բիզնեսական, հա, argument-ներ ենք բերելու, թե вообще ինչի ենք այս պրոյեկտը սկսում, why։ Եվ how-ն ինչպես։ Սովորաբար բանում waterfall-ում ավելի շատ կենտրոնանում են how-ի վրա, ինչպես ենք իրականացնելու պրոյեկտը, ու սենց իրանք detail գրում են, հա, բայց agile-ում ավելի շատ կենտրոնանում ենք why-ի վրա, agile-ի մեթոդավորությամբ, ինչի ենք այս պրոյեկտը իրականացնում, բերելով այդ բոլոր հիմնական ոնց որ արգումենտները բիզնեսական, էլի։ Այս էլի մի տեխնիկա է եւ մի հատ էլ elevator statement-ը կա, անցյալ անգամ հիշում եք, որ ձեզ ասացի, ինքը շատ հետաքրքիր բան է, ուրեմն այս ամեն մի հարցին, որ դուք պատասխանում եք, ինքը ստացվում մի հատ նախադասություն։ Հիշում եք, որ ասում եմ մի հատ մեկ նախադասությամբ, մի հատ describe արեք ձեր պրոյեկտը, կարող եք։ Օրինակ, for target customers, այստեղ գրում ենք ում համար է, who need ու opportunity problem։ Գրում ենք այստեղ target customer-ի problem-ը։ Ինչ պրոբլեմ ունի, ով ինչ պրոբլեմ ունի, երրորդ տողով արդեն գնում է ձեր պրոդուկտի անունը, հեսա որ օրինակ կբերեմ, արդեն կհասկանաք։ Is a product կատեգորիան ենք տալի, is a, չգիտեմ, mobile, չգիտեմ, application կամ is a automation, web-based, չգիտեմ, application, that, որը ու benefit-ներն են ասում, որը, այս benefit-ներն է ապահովելու, unlike primary competitive alternative, unlike ստեղը ի տարբերություն մրցակցի ու բերում ես արդեն քո competitive advantage-ները, բառավարությունները, we primary differentiation, այսինքն ինչով ենք մենք տարբերվում մեր stakeholder-ներից, հա։ Հիմա եթե այստեղ մի հատ օրինակ է բերած, բայց այդքան հետաքրքիր օրինակ չի, այս է շատ հավես օրինակ, նույն ձև այս բոլոր հարցերը, որ կա մուկ գույնի մեջ, լավ, այս նախադասության մեջ այս գծած highlighted բառերն են, նայեք, for, այս եթե չեմ սխալվում, ինչ-որ warehouse-ի պահեստների կառավարման ինչ-որ software-ը, որ ինքը իր այդ statement-ը այս մի նախադասությամբ է,
for mid-sized companies distribution warehouses this միանգամից ասում է target customer-ներին դուք էլ որ դնեք արդեն պետք է ասենք նախադասություն ստացի who need advanced carton movement functionality հա հիշեցի այս product-ը ինչ որ մի հատ automation-ա որ այդ ծանր իրերը այդ պահեստային տարածքներում տեղափոխում է ինչ որ դուք կարողանում ես կառավարես տեղափոխի ովքեր են քո target audience-ը ասեց ինչ կարիք ունեն need advanced carton movement functionality մտա տենց functionality կարիք ունեն the supply robot հիշում եք the անունն է արդեն կոնկրետ այս product-ի supply robot is a robotically controlled lifting and transferring system that provide dynamic warehouse reallocation and track loading of multi-sized carton ինքը արդեն describe անում իր այդ product-ը միանգամից նախադասություն that reduces ու benefit-ներն է ասում that reduces distribution costs and loading time that's երկու հատ benefit է ասում ինքը շատ կարևոր targeted benefit է ասում distribution cost-ը իրականում այս տեսակ warehouse-ների համար բավականին մեծ տեղափոխումը այդ բանվորների ներուժը այդ մարդկային ուժի վրա այդ ծախսերը իրանք բավական շատ են ասում են մենք կկրճատենք այդ ու loading time-ը էլ այդ բեռնելու, բարձելու այդ process-ներն է, որ այդ պահեստներից պետքա բարձեն։ Ինքը կարծում եմ մենք կկրճատենք այդ ժամանակը։ Ու հետո ասում է unlike competitive products ու իրան համեմատում է բաների հետ, մրցակիցների հետ։ Our product is highly automated, ինքը դրանով իրան position-ը անում ու իրան ավելի ուժեղ է համարում competitors, որ իրանց մոտ մեծ մասը ֆունկցիոնալների automated ավտոմատացված է and aggressively priced ու գինն է, այսինքն գին եւ բան հարաբերությունն է տալիս ու հիմա տեսեք իրական էսենց նախադասություն գրելն էլ է բարդ դու պատկերացրու քո պրոջեկտի մասին մի նախադասությամբ ասում ես հիմա ես ուզում եմ դուք էս էլ գրեք ձեր բանի product-ի համար տեղավորելով այս for who the is a product կատեգորիան that unlike we հիմա մի հատ կարակ այդ box-ից օգտվեք էլ այդ box-ից որոշ բաներ դնելու եք հաս որովհետև սա այս նախադասությունը եւս մտնում է charter-ի մեջ project charter-ի մեջ Օրինակ դուք for-ը կարակ պրոստը գրել հոգեբանական խնդիրներ ունեցողների համար օրինակ հոգեբանական խնդիրները target audience-ը դե հիմա սա կպցրեք իրար որ մեկ նախադասություն ստացվի Ինչ ես ուզում update I'm ready I'm happy to share բանը since we're on link-ը Ման չես ուզում անա share անի հա LinkedIn-ը որ էս բանը ստատուսը որ update-ն է I'm happy to share ջոկի Հա հիմա դու ուզում ես բան անես լավ Այդտենց բան Չէ այդտենց ինչ որ բան կփոխեն բայց ես ինչի քոնը չի Ես հիմա չի կյանքի Դե մտի քո մոտ դու քո մոտ արդեն քո պրոֆայլի մեջ update արել ես Բա քո պրոֆայլի մեջ որ update անես, ինքը գցում է post-ը անում։ Պրոֆայլի մեջ փոխի position-ը, ու ինքը այնտեղ քեզ հարցնում ասում է ուզում ես որ public երևա։ Դու ասում ես հա։ current position so Դրան խորցավ լրացնես, վերջում այդ փծիչկան պայման ուշադիր եղի, որ public ասում, կուզես public տեսնեն քո ընկերները, դու ասես հա։ Էդի մի րոպես ուր ես մտա մի հատ նայել։ Նա experience-ը դուրա։ First name, last name, Chelsea name, բանն եմ ուզում։ Experience-ի բանն եմ ուզում։ Open to add section. Կոմոդ աշկից բաներ չկա вообще։ Call about education. Add position. Title. Բայց դա կլինի key. Account manager. Employment type full time. Company name.
soft construct Սև չտաս։ location-ը Armenia գրեմ I'm currently working in this position state data start data դու սկզբում ոչ մի բան չես գրել քո մոտ հինը գրել ես հինը դու դա մի հատ ցույց կտաս մի հատ ինձ քո հին experience-ը ցույց տուր մի րոպե resources activity experience այստեղ պետք է անես այստեղ plus-ը սանում ու ստեղից արդեն բերում ես ստեղից նոր աշխատանք որպես լրացու այլի գրի soft construct բայց position-ը փոխած գրի ու կբերի ինքը ունած կանես որ գա վերևը ամենասկզբում այդ երևա ու ինքը post-ա գցելու էլի քո timeline-ի վրա ավտոմատ գցելու է գցի like ենք congratulations իսկ ելով գնաց Որ աղջիկն է, որ ձիգ մազերով կապում է, որ կասես միշտ ձիգ կապում է, պոչ է դնում։ Քերնը ղեկավարում է։ Կայշ կա, որ եկամից մակիաժ արեց։ Կգրեմ, հա։ Պատրաստ եք։ Ցանկությունները բավարարել մի ծրագրում։ Ոնց կլինի ասել։ Նայեք, երեխեք, գիտեք ինչի է բարդ, ու տենց էլ պիտի լինի, որովհետև դու սպეციფიկ բաներ պիտի գրես։ Դու general բաներ որ գրես, ոչ մեկի չես գրավելու, պետք է սպეციფიկ բառեր գրես։ Որ գրես լավ կառավարելու ես քո ռեսուրսները։ Ինքը շատ general է, կամ լավ կառավարելու ես ստատիստիկա ես նայելու, հա ինչ։ Կոնկրետացնես մի քիչ էլի։ Թույլ տեղեր Իրանց դրան ասում են բանը, client-ի բաները գտնես, pain point-ները, իր ցավոտ տեղերը։ Всё? Who need-ն եք կանգնել։ Որովհետև մենք պատկերացնում ենք need-ը եւ այդ ինչն է reduce անելու նույն բանը։ Need դուք հիշում եք, ես դες ասում եմ կա երկու կոնցեպտ, կա problem եւ կա solution։ Who need-ը, դա պրոբլեմը նկարագրեք։ Իսկ այն որ ասում ես the benefits, արդեն քո solution-ը պետք է առաջարկես։ То есть իրանք իրար հետ խոսան, իրան need-երը ու քո solution-ը։ Ինքը ինչ է ուզում։ Ինքը ուզում է ինչ անի, մի տեղում, օրինակ մի տեղում ամեն ինչ կառավարի։ Չէ՞։ Ոնց որ մի պատուհանով, նո, դες մի պատուհանով։ Մի սիստեմում։ Who needs to solution for his tangible and non-tangible resources չգիտեմ non-tangible resources-ը հա նո տենց դու տիպը թերախավորում ես նաև սերվիսի ոլորտը էլի all-in-one system manage all-in-one system to manage his բանը all-in-one to manage his resources ստորակետ ու ձեր անունն է արդեն բնում his resources գլոբալ ասկացը կամ its resources d ու ձեր անունն է գնում is this robotically controlled lifting van is a enterprise ավելի շատ ալետ ERP-ին լսվի մեջ էլ is իրականում ինքը ERP-ա is a enterprise resource management Գիտեմ, system platform, ինչ ասեմ, system երևի ասեմ system that provides dynamic warehouse reaction and
that ու գրում եք benefit-ները that տեսեք ստեղ ինքը benefit-ը տվել, բայց այս շատ точно է տալի, էլի distribution cost-երն է կրճատում, մեկը loading time-ը։ Ձերը հետ հա, կարա combine անեք, կարա բան անեք, նայեք, որ ինքը տենց smoothly մի նախադասության նման գնա, էլի։ Գլխավոր 3-ը նշեցինք։ Ռեսուրսները reduces ասեն, that reduces, չէ, թե այս ինչ կոստերը ռեսուրսը Մարդկային ռեսուրս ենք, չէ, կրճատում, այդ պլատֆորմը օգտագործելով that reduces human resource costs and yes, image costs human resource and operation costs, որտեղ դու կաս 10 operation department-ներ ունես այդ ամեն ինչ անելու, բայց ես ասում եմ դու սիստեմս օգտագործի, մի հատ թիմ ունենաս հերիքա։ Human resource and operational cost-ն է կրճատում, մեկ էլ decision making efficiency ինչ որ տենց։ հա ժամանակի and enhanced decision making efficiency, հա An enhanced decision making efficiency ու արդեն competitor-ի հետ համեմատ։ Դուք նայեցիք, որ competitor գտել եք ձեզ։ Ես սրան ինչ-որ բաներ չեմ գտել։ Մենակ կարան ասել, որ Instagram-ով կամ բանով ինչ-որ edge կարան ունենա, հետ չէ, Չէ, առանձին mobile application չկա, չէ, հայկական չկա։ իսկ հələ միջազգային նայեք, էլի։ Միջազգային Օրինակ գտեք ռուսական, օրինակ ասեք կա, բայց ռուսալեզու է, կա, բայց անգլալեզու է։ Հա, ոչինչ։ Դուք նես չի որ դուք fully անվճար եք, երեխեք։ Դուք պետք է վճարովիները ունենա։ Վճարես, ու կարանց մտնես իրանց Ոչ տարբերակ չկա free version, ինչ որ trial։ Մի հատ նայեք, կա 14 օր օրինակ trial բաներ լինի, կամ ինչ որ feature-ներն արսիկ դա անվճար տան։ իսկ լեզուների հետ կապված խնդիր ունեն իրեն։ Ով, իրանք, հա, շատ կարևոր է իրանք պահել լեզուները։ Որտեղ նա օրինակ հաշվապահության մեջ ընդհանուր ամբողջ աշխարհում տերմինոլոգիա կա, որ բոլորը նույն ձև օգտագործում են։ Profit-ը ամեն երկրում profit-ը նույն ձև է, այսինքն հասկացում։ Իրանց մոտ մի քիչ cultural բան կա, հոգեբանության այդ ոլորտը էլի մի քիչ cultural moment-ներ էլ կա էլի։ Այսինքն նույն ասենք Ռուսաստանի հոգեբանը կարող է հայ մի հատ դեռահասի շատ սխալ ուղղություն տա, օրինակ, որը իրանց համար օքեյ է, լրիվ նորմալ է, ասենք ասի չգնամ։ Կուլտուրայի արդեն Դուր չի գալի գնա առանձին ապրի մամայից, պապայից հետ։ ասում են, հա, Անդրին, աղջիկ ես ուզում լինես թե տղա, Հա, դու որոշի աղջիկես թե տղա։ Դրա համար իրանց մասով այդ լեզվական cultural moment-ները կարևոր է, էլի։ Ոնց սիստեմը ճիշտ culture-ով ճիշտ մարդկանց կպցնի իրա, էլ ճիշտ հոգեբաներին ճիշտ մարդկանց միացնի, այդ ալգորիթմը էլի պետք է մտածել։ Всё, competitor-ներին էլ գրեք։ Դուք թիրախավորում եք, որ դուք ձեր navigation-ը ավելի հեշտ է, դուք competitor նայում եք որպես Adines-ը, որ ասում եք բարդ է, Adines օգտագործել եք դուք։ Ես տանց կամ մի քանի անգամ առնչվել եմ, բայց Դուր եկել է ինտերֆեյսը, իր navigation-ը բան հեշտ է եղել։ բացեցի մեկին, որ օգտվում է, այդ հենց կոնկրետ պահեսներն են իրավունքով կառավարում։ Հարցեցի օրինակ ինչ չկա, չէ՞ որ դուք ուզեն եք։ Հա։ Ասես դուրս ու մեզ կառավարում անես չի, որ ընտրի լինի կամ կիսատ բան լինի, որ Հա։ ուզեն եք կարելացնենք էլի։ Ու ասենք նրանց մարդը տարիներով էլի աշխատում։ Դե տարիներով աշխատումը իրան արդեն հարմար է ինքը սովորական։ Հետո բացի այդ իրանք օրինակ customize են անում, եթե ինքը ուզում է ինչ-որ չի որ ինքը ահստապետ է, որ իրան հարմար է կամ չի։ Ես պրոստը ասում եմ ստանդարտից դուրս։ Գիտես ինչի չկա, որովհետև ինձ թվում է любой партнер, որ ինչ-որ նոր feature-ը ուզել Adines-ի մեջ, իրանք ավելացրել են ու ոնց որ տենց տարիների ընթացքում ինքը improve է լինում, անընդհատ improve է լինում։ Եթե խելացի բան առաջարկես,
ու իրանց նույնն վրա ծախի։ Դե հա, հենց բան առաջարկություն մտնելով չի անց։ Հա, որը ավելի հեշտացնում է իրանց աշխատանքը, իրանց մեկ էլ ձեր պարագայում երեխեք իմ կարծիքով պետք է մի քիչ դուք ինքներդ survey-ներ անեք այդ բաներ requirement-ները հավաքելու համար նմանատիպ օգտագործողներ, օրինակ HR-ների ղեկավարներ իրանց HR-ական ռեսուրսները կառավարելու, հաշվապահների հետ խոսակ, էլ ինչ որ survey-ներ անեք, օրինակ բանը ինչը կուզենայիք լիներ, ոչ որտեղ պետքա շատ տեսնում Ռոզան մի հոգու հարցրել ասելա չկա, բայց հաստատ կգտնեք մարդիկ, ովքեր որ ինչ որ feedback կտան ձեզ։ Ես գիտեմ, որ մեծային առևտուր մի հատ կա հաշվապահ, մի հատ կա առևտուր։ Իմ ասածը ես Nestlé-ի մեկ էլ ժամային եմ հարցը չեմ կարծում, Շատ բարձր ֆունկցիոնալ է, էլի։ Իրանց այրերով աշխատել են դրան վրա։ կարող է իրանց իրոք կատարելագործածական բաներին հարցնես առաջանա ինչ որ բաներ։ Հա, դրանց էլ չէ երևի բաներ։ Դե ոնց որ իրանք խոշոր են համարվում, էլի, կարող է օրինակ փոքրերին հարցնեք, փոքրները ուզենան ավելի པարզ լինի, օրինակ։ Դե, բայց դա չի նշանակում, որ չկա, ուրեմն եթե ասենք թե նայած ում են վաճառում, նայած ինչ։ Ահա, այդ ընդդեմ տարբեր ֆիչերներ, տարբեր պարտներներ ունեն, չունեն, նայած, էլ նայած ինչ package են վերցրել։ Ամիսը $20 ավելացնում ես, երկու ֆիչերներ ավելացնում։ Պատրաստ է ձերը։ Շո կոմպետիտորներ Արմին կարդա։ Ես sense եմ ձեռնարկել, բայց ես կոնցեպտը կամ չի էլի։ His Mind is a huge platform for both people who need this to use for their own, to get some psychotherapy sessions and psychotherapists who need a workplace to work. Unlike competitive products, our product is online application, which is easy to use. Այսինքն դուք ես քո կոմպետիտորներից տարբերում ես նրանով, որ քոնը on-line mobile-ա, չէ, գրի էլի։ Online պետք չի, պրոստը գրի is mobile application։ Դու դրանով ես տարբերվում, եթե դու մտածում ես Այսի վերջին պունկտն է։ Հա։ ձերը, Դրա մեջ ես ելույթ պետք է հիմնականն է։ բայց բանը ուղղակի Արմին կխնդրեմ բան անեք, էլի։ Այս ֆորմա պահեք։ Որտեվ դու պիտի միշտ սկսես audience-ից։ For այսինչ մարդկանց համար, ովքեր ունեն այսինչ need-ը։ Առաջինը մարդկանց շեշտենք, նոր ասենք անունը, հա։ Հա, ես ակարակ։ Տես հետո է այնք ասում supply robot իր բանի անունը, հետո է ասում բանի automation product-ի անունը, ասեք, for sale For SMEs who needs all-in-one system to manage their երևի կամ is վերջը Եթե SMS հա, their resources. The company name is an enterprise resource platform that reduces HR and operational costs. HR, HR and operational costs. լավ, And երևի պրոստը HR accounting and operational cost, էլի, որտեղ չեմ ուզում մենակ HR-ին բանում եք շեշտեք, դուք ավելի շատ accountant-ա գնում, էլի, ես даже կարելի է փոխել տերերով. հա, accounting, HR and operational costs, And enhance decision-making efficiency. Unlike competitive products, competitors, unlike competitors, our product is user-friendly and has easy navigation tools. Բայց այդ դեպքում լրիվ երևի գրենք, հա? մի քիչ այդտեղ նայեք, ինչի ստեղ լավ չեք կարող գրեք, որտեղ դուք ռեալ չեք ուսումնասիրել ձեր կոմպետիտորների ուժեղ թույլ կողմերը։ Այն հենց որ ուսումնասիրեք, այդ վերջում դուք կասեք դուք ինչով եք իրանցից տարբերվում։ Այս դուք հիմա հորինում եք, բայց լավ կլինի, որ մի հատ այնց փոքր բան անեք, էլի մարդկանց հարցնեք, survey անեք, մտ հասկանաք, okay։ Այս էլ հասկացաք, չէ, երեխեք, նայեք, այս visioning box-ը
W5H-ը եւ մեկ էլ էս elevator statement-ը, այս երեքը ձեզ օգնում են, որ գրեք բանը, project charter-ը։ Արմին լսում եք, Ռոզա, մյուս դասին ձեր project charter-ը գրեք ու ինքը ձեզ կօգնի, այս երեք մեթոդից էլ օգտվեք։ Դուք այն որ ինչ որ հիմա գրեցիք։ Visioning box-ը, W5H-ը, մեկ էլ էս elevator statement-ը։ Հետո կա մի հատ business case, երեխեք, այս business case գրելը, իրականում էս էլ է դոկումենտը առանձին, նայեք, մեծ պրոյեկտների մեջ business case-ը առանձին դոկումենտ է։ Հիմա կասեմ այդ իրանց ինչ ներկայացնում, փոքրիկ, ավելի փոքրների մեջ ինքը մտնում է project charter-ի մեջ։ Տեսակ project charter-ի մեջ այստեղ մի հատ բան կար, այստեղ մի րոպե project successful, օրինակ մետրիկաներն է, այն ինչը որ ավելի բիզնեսին է վերաբերում, ոնց որ մտցնում են business case-ի մեջ։ Եթե պրոյեկտը մեծ պրոյեկտ է, business case-ը առանձին դոկումենտ է իր էջերով բանով, եթե փոքր է, իրան հենց charter-ի մեջ ներառված ենք գրում։ Եվ օրինակ available resources, հա, որոշակի բաներ կա, որ potential risks, այս սա գնում է business case-ի մեջ, փոքր պրոյեկտի դեպքում մցրած է արդեն charter-ի մեջ։ Հիմա ես ուզում եմ ցույց տամ ինչ է business case-ի մեջ մտնում։ Ընդհանուր project-ի overview-ն, ընդհանուր սպասված ծախսերը կարելի է դաժե, եթե մեծ պրոյեկտ է, ծախսերը բացում են, էլի, ինչ որ կատեգորիաների խոշոր խմբավորումներով ծախսերը ցույց են տալի, expected benefits, ինչ benefit-ներ է լինելու պրոյեկտի ավարտին, ու մեկ էլ էս return on investment NPV եւ մեկ էլ IRR-ը, անպայման սա ներառվում է business case-ի մեջ որպես առանձին դոկումենտի առանձին section, հա։ Assumption-ներն է բանար գրվում, այսինքն օրինակ, չգիտեմ, մենք ենթադրում ենք մենք ունենանք return on investment այսքան տոկոս, եթե ու ձեր assumption-ները գրում եք, եթե, չգիտեմ, պրոյեկտը այսինչ deadline-ով ավարտենք, եթե տիրախավորենք այս տիպի, օրինակ, չգիտեմ, պերսոնաներին, audience-ին, ու ինչ assumption-ները, risk-երն է գրվում, SWOT անալիզը արվում կամ PEST-ն է արվում, PEST-ը ոնց է բացվում, հիշում եք, ասել եմ։ SWOT-ը SWOT-ը չէ, SWOT-ը գիտեմ, բոլորդ գիտեք, PEST-ը։ SWOT-ով չգիտի, Արմին։ Strong կողմերը, weak կողմերը, opportunities and threats, այդ հապավումներն է, հա, strong and առաջ երկուսը ներքին ֆակտորներ են, այսինքն քո կամպանիայի ներսի ուժեղ, քո ուժեղ կողմերը եւ թույլ կողմերը, երկու դրսինները opportunity եւ threats-ը արտաքին ֆակտորին է վերաբերվում։ Դրսից օրինակ չգիտեմ, այն opportunity, օրինակ չգիտեմ, այս application-ը որ բան արեցին, COVID-ի այս տեստերի հետ, օրինակ Armed-ը չէ կոչվում։ Ասենք Armed-ի համար այս COVID-ը լրիվ opportunity էր։ Ծնվեց մի հատ product, թույն։ Լրիվ opportunity էր։ Մի հատ ուրիշ product-ի համար, ասենք ինչ որ մի հատ տուրիստական մի հատ application-ի համար այս COVID-ը threats էր, վտանգ էր։ Ուրեմն վերջ երկու տարը ինքը դրսի ազդակներն են լավ կամ վատ, առաջ երկու տարը ներքին, քո ուժեղ կողմերը, քո թույլ կողմերը, ասենք, չգիտեմ, ներքին իմ թույլ կողմը կարող է լինի, որ դժվար եմ ճարում ծրագրավորողների սով աշխատաշուկայում, օրինակ դա ինչ որ դժվարություն։ Ու ինքը вообще մատրիցա է, էլի, ասում եմ, ու օգտագործի քո ուժեղ կողմերը, այդ strong կողմերը, այն threats, վտանգները կանխարգելելու համար, եւ հակառակը քո դրսի այդ opportunity-ները օգտագործի քո weak կողմերը, բանը, ասենց ոնց որ Խաչաձև ինքը մատրիցա է, ասում եմ, դու այդ ինքը տարա որ խփեք կարդակ Google-եք մի հատ շատ տարածված է, ու այս business case-ի մեջ ասում եմ կամ SWOT-ը գրեք կամ PEST-ը։ PEST-ը բանն է, political factor-ներն են, economical factor-ներն են, social, մեկ է technological factor-ները։ Այդ չորրորդի PEST-ը ուղղակի ավելի շատ SWOT-ն են անում, դրա համար PEST-ը այդքան ձեզ հայտնի չէ, բայց PEST-ն էլ են անում, PEST analysis, որ գրեք, Google-եք, կարդաք, տեսնեք, էլի։ Նայած որն ես ուզում, էլի։ Political, economical, social, technological ու մեկ էլ recommendation-ները։ Ուրեմն եթե ինքը առանձին դոկումենտ է business case-ը, որտեվ որպես project management որ գնա, կարևոր է որ իմանաք ինչա business case-ը։ Ու вообще business case գրելու նույնիսկ առանձին գիտեք, չէ՞, դասընթացներ էին մի ժամանակ կազմակերպել, այդպես փոքր վեբինարներ, բաներ, ոնց գրեք business case։ Փոքր պրոյեկտների համար ինքը կմտնի ուրեմն agile charter-ի մեջ։ Եղավ։
Stakeholder-ին հիմա հաջորդը նիդերը հասկանալն է։ Մենք ամեն ինչ անում ենք, որ իրենց նիդերը հասկանանք։ Այս նկարը երևի տեսել եք, ձեզ ցույց եմ տվել, թե չէ։ Նիդերը շատ կարևոր է, որ այն ինչ որ իրանք ուզում են, դուք ճիշտ հասկանաք ու ճիշտ տրանսֆեր անեք թիմին, հա։ Ինչ որ customer-ը բացատրում է սա, հետո project manager-ը ուրիշ ձև է հասկանում, ինժեներները, ծրագրավորողները ուրիշ ձև, technician բաները, ոչ ինժեներները ուրիշ ձև, ծրագրավորողները ուրիշ ձև, բայց how the customer really wanted ինքն էլ չգիտեր ինքը ինչ էր ուզում։ То есть ինքը սկզբում ասում է ես եմ ուզում, բայց վերջում բարձում է ինքը լրիվ ուրիշ բան։ То есть որպեսզի sense բան չլինի, մենք տարբեր գործիքներով իրանց հետ աշխատում ենք, որ այդ իրան նիդերը ճիշտ հասկանանք։ Նիդերը ճիշտ հասկանալու համար այս 4 կարևոր բաներն է, կոմպոնենտներն է, որի հիման վրա մենք պետք է աշխատենք stakeholder-ների հետ, որ ճիշտ իրանք նիդերը բացահայտենք։ Առաջինը wireframes-ն է, ամեն մեկի վրա կանցնենք։ Առաջինը wireframes-ն է, այդ կմախքն է, այդ կարա լինի ուղղակի թուղթում, չգիտեմ, թղթի վրա գրած sketching արած կամ whiteboard-ի վրա պերսոնաներն պետք է ճիշտ define անենք ովքեր են շատ կարևոր է այս պերսոնաները ճիշտ define անելը իզուր չի որ project elevator այդ բանը statement-ի մեջ ինքը սկսում է պերսոնայից ու ընդհանրապես Canva չէ project-ը որ կառուցում ես project-ի պերսոնան է դու այդ project-ը կամ որի արդյունքում այդ product-ը ում համար ես կառուցում այդ պերսոնան ու շատ define ու Canvas-ն հիշում եք որ ես բերել էի մեծ պլակատը այնտեղ Canvas-ի մեջ էլ միշտ ասում եմ որ սկսեք այդ section-ից այնտեղ որ կար առանձին audience այդ պերսոնան է user story-ներն է որ ասցի որը user story-ները այդ requirement-ներն է որը մենք stakeholder-ից լսում ենք այդ requirement-ները գալիս ենք գրում ենք իրանք որպես user story ոնց որ այդ միջանկյալ ինքը գործիք է որ կարողանանք այն կողմից լսենք գրենք ու այս կողմից այդ user story միջոցով այդ requirement-ը տրանսֆեր անենք տանք developer-ին ու developer-ի համար շատ կարևոր է որ user story նորմալ գրած լինի հստակ բոլոր իր կրիտերիաներով ու ոչ մի բաց թողած չլինեք էլի դից ինքը փոքրիկ դոկումենտներ ոնց որ լինի ամեն feature-ի համար ու models ինչ մոդելների հիմա վրա մենք կարանք այս ամեն ինչի վրա յով հիմա ոնց որ կնայենք ավելի մանրամասն agile wireframes իրանք wireframe-երը իրանք low fidelity այսինքն շատ net մանրակրկիտ չի, ինքը շատ ոչ դիթեյլներ չի պարունակում, ինքը ավելի տենց կմախքային, հեսա ձեզ ցույց կտամ, ոնց որ պրոտոտայպն ես նկարում, հա, մյուսը ինքը вообще գույներ չունի, բրենդ չունի, բան, այսինքն ինքը տենց կարևորել չի, որ տենց սիրուն լինի կամ բրենդիդ գույներ ունենա եւ այլն, ուզուտ այնքան որ հասկանաս այդ ամեն layout-ում ամեն մի page-ում ինչ եմ ուզում որ լինի այդ ոնց որ հիմնական ոնց որ սկելետն է որը մենք ցույց ենք տալու հա օրինակ ես ձեզ կարամ բերեմ մի քանի տարբեր ինքը կարա լինի օրինակ չեմ սև ու սպիտակ կարա լինի եւ այլն մեծ հաշվով ստեղ մի հատ թերություն կա որ դա որ ցույց ես տալի մի անգամից stakeholder-ը ասում բանալին իրան թվում է թե բանը տենց էս անել որտեղ ինքը սիրուն չի ինքը տենց կմախքային վիճակ է Ես ձեզ մի հատ օրինակ կբերեմ, պատկերացրեք, այս page-ն է, այս իր wireframe-ն է։ Դու sense բան ես սարքում, ընդ որում սա դուք կարող եք անել եւ sketching-ով, մենակ շատ ժամանակ ես սկզբում sketching-ով եմ անում, ես նկարում եմ կամ A4-ի թղթերի վրա եմ նկարում, կամ whiteboard-ի վրա եմ նկարում, երբ որ stakeholder-ը ինձ պատմում, ասում է, sense edge եմ ուզում, որ sense բան լինի, բան, ասում եմ, հա, ինքը համ պատմա, համ ես նկարում, ասում եմ, հա, ճիշտ եմ հասկանում, այստեղ մի հատ drop down լինի, այստեղ confirmation-ի button լինի, բան, ասում եմ, հա, այս ամեն ինչի ես նկարում, հետո բերում եք իրան նորից եմ ասում, որպես project manager-ներ դուք պարտավոր չեք շատ խորանաք այս տեխնիկաների մեջ, որովհետև իմ դեպքում օրինակ, իմ ձեռքով որ նկարում եմ ու այդ նկարները task-ի մեջ եմ դնում, իմ դիզայները հասկանում է։ Բայց եթե ունեք ժամանակ,
մի քանի ձեզ կտամ թուլերի անունները գրել եմ ստեղ, օգտագործում եք, որ իրան ոնց որ digitalize անեք, էլի բերեք, գցեք ոնց որ ծրագրով սարքեք, տակ, բայց իրական դու դա պրոստը տալու ես դիզայներին, որի հիմա վրա դիզայները mock-up-ն է հավաքելու, այսինքն արդեն branded գույներով իր լրիվ գիտելիքներն է դնելու, որտեղ ինքը UX-ի գիտելիքներ ունի, իսկ մենք որպես project manager-ներ պարտադիր չի որ ունենանք այս բոլոր UI-ական, դիզայներական, UX-ական գիտելիքները, բայց մենք հստակ գիտենք, որ մենք այս page-ում ուզում ենք ISS ֆունկցիոնալները, ընդ որում սա ուզում եմ այս կողմը լինի, այս մյուս խումբ ֆունկցիոնալը ուզում եմ չգիտեմ։ Աջ կողմը լինի, դրանք ես հստակ գիտեմ որպես project manager, բայց մնացածը ինքը պետք է անի ու շատ ժամանակ ինտերվյուների ժամանակ էլ են հարցնում մենակ ոնց է աշխատում UX-ի մասնագետի հետ կամ որտեվ կարևոր պահ է միջև development գնալը պետք է մի հատ իրա ոնց որ UI UX-ը հավաք դու ոնց ես աշխատում նստում ես կողքը քո wireframe-ի հիման վրա ինքը սկսում է հավաքել mock-up-ները հիմա բայց մի երկու բան էլ կարևոր է ասեմ տեսեք էս էլ է մի հատ օրինակ է wireframe-ի սա sketching է օրինակ ես սենց եմ անում նախնական նկարում այստեղ buttons, այստեղ վիդեո լինի, այստեղ նկար լինի եւ այլն եւ այլն։ Ուղղակի հիմա ամբողջ աշխարհում գնում են նրան, որ ավելի շատ advanced sketching-ի են տանում, որովհետեւ ինչ են ասում։ Մի քանի ոնց որ թերություններ կա սրա դեպքում։ Ինքը ժամանակատար է։ Իրականում հենց պատկերացրեք այդ page-ը դու ձեռով նկարես մի քանի րոպեների ընթացքում։ Իհարկե որ այդ ձեռդ բացվի այդ tool-երը օգտագործելու հեսա կասեմ, հա, օրինակ Adobe XD-ն է, օրինակ Figma-ն է, բայց մի քիչ ձեռքդ սովորի, մի քիչ սկսում, պրոստը մի քիչ ժամանակ տրամադրես, խաղաս, էլի այդ բաթնները սովորես, կարողանաս օգտագործես այդ tool-երը։ Ժամանակատարը 1 մի անգամից որ ես ցույց ես տալի առաջի հայացքից stakeholder կարող հիասթափվի, իրան թվա թե դու հենց sense անշուք ինչ որ բան է լինելու, էլի, որ իրանք մի քիչ ոլորտից հեռու մարդ լինի, իրան թվում է թե վերջնական ոնց որ տեսքը sense է լինելու mock-up-ը, էլի։ Ու մեկ էլ մի բան էլ կա, ասում են, որ երբ որ դու թուղթու գրիչով ես անում, то есть քո ուղեղի կրեատիվնեսը ավելի բարձր է, ավելի արագ ես ստեղծագործում, երբ որ դու գրիչով ես անում, քան թե երբ որ դու սա հավաքում ես մի հատ tool-ով, որ կես ժաման ես գալիս այս tool-ի feature-ը որտեղ է եւ այլն, բան մի քիչ ավելի ուշ ձև է ուղղակի աշխատում։ Ու այս արդեն տեսեք բանն է, տեսակներն է։ Տեսեք, sketching-ը ես ձեռքով եմ նկարում, հա։ Wireframe-ը ինքը տենց անշուք սև ու սպիտակով wireframe-ն է։ Պրոտոտիպը արդեն ես չեմ անում, պրոտոտիպը անում է UI UX-ի մասնագետը, որը տենց edge-ից edge տանելով, ինքը օրինակ ինչա կոչվում պրոտոտիպ, որովհետև իր բոլոր բաթնները ակտիվ են։ То есть ես գնալու եմ, սեղմելու եմ այն օրինակ նկարի վրա, ինքից բացվելու է հատ ուրիշ edge։ Այդ edge-ի վրա լինելու է այդ նկարի description-ը, օրինակ պատկերացրեք, այս պրոտոտիպը արածա ձեր բժիշկների համար, ամեն բժիշկ sense պուճուրիկ նկարնա, շատ պուճուրիկ իր անուն ազգանունը, իր rating-ը ինչ rate ունի։ Ու տենց sense շարած են, տենց նկարում ես, то есть նկարածա լինում, դու չես անում ես UX-ի մասնագետն։ Ասենք կտացնում ես մի բժիշկի, հա, պրոֆայլի վրա, բացվում է իր արդեն detailed profile, իր ամեն ինչը, իր background-ը, իր կարող ինչ սերտիֆիկատներ ունենա, ես ինչեր ունենա, լիցենզիաներ ունենա, որ կարա բժիշկ աշխատի եւ այլն։ Ու բոլոր բաթնները ստեղ ակտիվ են։ Ուղղակի ինքը իրական բանի application-ից նրանով է տարբերվում, որ փաստորեն նայի, ինքը ոնց որ այս back-end չունի բազա data չկա մեջ, այսինքն դու զուտ ուղղակի ասում ես, որ այօրինակ եթե կանգնեմ սրա վրա, այն նկարի վրա որ կանգնեմ hover անեմ, ինքս ես մեծանալու է փոքրանա։ Այդ դու ամեն ինչը տեսնելու ես ու անելու ես, դրա համար կոչվում է պրոտոտիպն է, հա։ Պրոտոտիպը սովորաբար լավ է, որ մի հատ էլ վերջնական stakeholder-ին ցույց տաս, մի հատ էլ վերջնական ինքը հաստատի, որ հավանում է, որ կանգնեմ սրա վրա գույնը փոխի, որ կանգնեմ սրա վրա drop down բացվի, drop down-ը մեջն էլ է երևում։ Իրանք լրիվ որ ես նայում ես, ոնց որ պատրաստի product լինի, բայց ինքը, ասենք, իր ոչ մի բանը դեռ արած չի, իրան հələ պետք է իր ֆրոնտը հավաքել, իր բեքը հավաքել եւ այլն, բայց լավ է որ այս փուլում էլ մի հատ էլ stakeholder-ին ցույց տաս վերջնական պրոտոտիպը հաստատի, նոր արդեն ես գնում է development։ Արդեն development երբ որ նորմալ արդեն եւ data կա, եւ ֆունկցիոնալները լրիվ աշխատում, արդեն գնում է ֆրոնտը իր գործն է անում, բեքը իր գործն է անում, բայց միջև development-ը դուք փաստորեն պետք է այս փուլերով անցնեք։
Ստեղ էլի մեկ էլ պրոտոտիպ կարող է եղեք հանդիպեք մի քիչ մոքափել հանդիպեք, կարա էլի որոշ տեղեր նույն բանն է հասկացությունը, այսպես ասած, մոքափ ու պրոտոտիպ։ Մոքափը ու պրոտոտիպը իրենք արդեն ոնց որ վերջնական գույներով, իր բրենդով, իր տառատեսակով, օրինակ չգիտեմ, բաթնների ստիլով, իրանց կոմպոնենտներով, լրիվ արդեն վերջնականն է։ Օրինակ, եթե իմ բաթնները ամեն այս էջում անկյունները կլոր է, ինքը ոնց որ նաև consistency պետք է ունենա, ուրեմն բոլոր էջերում էլ այդ բաթնները պետք է այդ նույն կլորությունը ունենա եւ այլն։ Այնտեղ այդ մի հատ մեծ գիտելիքների մտ աշխարհ է, որ UX UI-ը մասնագետը ինքը գիտի ու այդ ինքը անում է դու արդեն ցույց տալի հաստատման համար։ Ստեղ մի քանի բան եմ դրել, what to use, sketch-ն է, այսեն tool-երն է, որ դուք կարաք սկսեք խաղալ սրանով։ Օրինակ ես հիմա կարամ օրինակ ձեզ հանձնարարեմ, որ դուք օրինակ առաջի edge-ը ձեր, ես կուզենամ ձեր edge-ը, ձերն էլ, որով կուզեք sketch-ով, կուզեք Figma-ով, այս ինն էլ է, էլի ասում են լավն է, ես չեմ օգտագործել, InVision-ը էլի կոչվում է tool-ը, որով այդ wireframe-ը պատրաստվում է, Zeppelin-ն է, էլի հայտնի է ինքը, իրանով էլ են կարող անում, Mockflow, Pencil կա, այս հա բալզամիկն էլ է շատ հայտնի, շատ են օգտագործում, բալզամիկը էլի շատ վաղուց օգտագործող ու Figma-ն, UXP-ն, բայց կոնկրետ օրինակ ես սովորել եմ բանը Adobe XD-ն ավելի professional Adobe XD-ով դաժե միջև պրոտոտիպը շատ լավ սարքում են, հետո լինքը կարա քեզ ուղարկի, դու մտնես, կտցնես, ստուգես, այդ ամեն ինչը վերջնական պրոտոտիպը մի քիչ ավելի advanced է։ Figma-ն օրինակ դու ես, չէ՞, Մարգարիտ հավանում Figma-ն դու ես հավանում, ես քիչ եմ օգտագործել Figma-ն, էլի։ Ուղղակի որևէ մեկը ընտրեք Եթե դու Figma-ն ես խորհուրդ տալի, դուք արեք Figma-ով, դուք նայեք սրանցից որը ուզում եք։ Մի հատ tool-ով վերցնում եք, սկսում եք ձեր edge-երը, գոնե home page-ը, landing page-ը, որտեղ որ մի անգամից դուք պետք է մտնես։ Մտար ձեր edge, ինչ ես տեսնում, հա? Հա։ Zeppelin-ը Jira-ի հետ է ինտեգրված։ Այս բոլոր բաները, այս բոլոր tool-երի մեջ հետաքրքիր ինտեգրացիաներ կա, որ օրինակ բաները, օրինակ folder-ները որտեղ ես պահում, հետո ինքը կցվում է Jira-ի task-ի մեջ, այնտեղ versioning-ներ է պահում եւ այլն եւ այլն։ Ինքը եթե ունեք ժամանակ, որ սրա մեջ խորանաք, լավ կլինի, էլի, բայց երբ որ ոչ մի բան չեք կարա անեք, թուղթ ու գրիչ կարաք, չէ, վերցնեք A4-ի վրա նկարեք։ Օրինակ ձեր առաջի edge-ը դուք կնկարեք, այ որ մտակ ձերն էլ էր մոբայլ չէ, ձերը web-ա։ Web մտանք այդ link-ով ձեր ինչ ենք տեսնում առաջի edge-ը։ Ես կուզենամ որպես առաջադրանք էտել անեք, դուք էլ ձեր մոբայլի մեջ։ Դու A4-ի վրա արա։ Արմինեն կարա գիտեք ինչ անեք, դու A4-ի վրա նկարես, հետո նկարեք, ուղարկեք ով է ձեզանից ավելի ոնց որ computer savvy։ Երևի Արմինեն։ Ձեր web-ա, web application։ Web application-ա ձերը լինելու։ Մոբայլի մասին չենք մտածում դեռ։ Չէ, մոբայլի բանով չէ, Desktop application-ը ուզում լինի։ Նայեք, իրականում desktop application-ները ավելի ծանր են, դանդաղ են աշխատում։ Եթե դուք կարողանաք web application անեք, ինքը լինի web application, ավելի թեթև է աշխատելու։ Կենտրոնացեք web-ի վրա, web եք անում, կհասցնես մինչև ուրբաթ։ Ամսի 5-ին քննությանը ուրբաթ 6-ն է։ Չէ, 7-ն է, ամսի 7-ն է, ուրեմն դուք ինչ ունեք անելու։ Ուրեմն detailed feature-ները Այս կարևորը այդ online doc-ի մեջ feature-ները, բոլոր detailed feature-ները լրիվ անում եք։ Նախնական իրանց prioritize եք անում, իրանց անում, որով ուզում եք Moscow-ն եք վերցնում, որն էր Moscow-ն, մի հատ եկեք վերհիշենք։ Moscow-ի prioritization technique-ը։ Must
must have, հետո should have, could have, won't have, որ կարա չլինի այդ feature-ը, մյուս canon-էր, չէ, հավանել դուք ոնց է դու canon-ը եւ մեկ էլ մի քիչ ավելի բարձ relative weighting-ն է, որ 4 ֆակտորի հիմա վրա էին prioritize անում տեխնիկաները, լավ, որը ուզում եք վերցրեք, այս feature-ները prioritize եք անում, պետք է արդեն անեք երեխեք, որտեղ մենք պետք է իրանց վերածենք user story-ների։ Ահա, կարաք մի քիչ ավելի մեծոտ իրան վերցնեք epic, հիշում եք, չէ, կամ component, իրա տակ բացեք արդեն։ Երրորդ առաջադրանքն էլ արդեն wireframe-ն է։ Առանձին կարաք մի հատ epic վերցնեք, մի հատ կոմպոնենտ առանձին վերցնեք, մենակ ոչ non-functional requirement-ների համար։ Performance-ի, scalability-ի, չգիտեմ, security, ձեր պրեզենտացիայի մեջ կա կատեգորիաները non-functional requirement-ների, որը էլի լավ է, դուք որպես project manager դրանց էլ պետք է անդրադառնաք, որտեղ կա այնտեղ non-functional requirement լինի, որ вообще այնպես priority ունենա, որ բերես այն ամենասկզբում անես, դա կարող է ինչ-որ ֆինանսական banking application-ը, ինչ-որ security հետ կապված, ինչ-որ compliance պետք է բավարարեք, բերես հենց սկզբում անես։ Դրա համար շատ ժամանակ non-functional requirement-ներին այդքան ուշադրություն չեն դարձնում, հետո խնդիրներ են ունենում։ Դրա համար իմ պրեզենտացիայի մեջ էլ էր ասվում, որ իրան եւս պետքա priority-ներ տանք non-functional requirement-ներին, ոնց որ տալիս ենք functional requirement-ներին, լավ։ Էլ ինչ ունեիք անելու Eltanային աշխատանք այս 3 wireframe-ը անում եք առաջի edge-ի համար։ Ձերը mobile-ա լինելու, այև որ դուք մտնեք այս սրանցից որևէ մեկի մեջ, երբ որ նոր դոկումենտ բացեք, նոր edge, ինքը հարցնում է web-ա, mobile-ա, ինչ, հետո դու mobile ես ասում, սովորաբար ամենաստանդարտ չափով ինքը որպես template բացում է, որ դուք սկսեք հավաքել։ Կարաք Figma-ով էլ փորձեք, Figma։ Figma, մեկ էլ Adobe։ Adobe մի քիչ բարդ է, link-ը generate անելու համար կարծեմ մի հատ link-ա տալի, մնացածը ասում է վճարով է, ինչ-որ տենց բաներ ունի, էլի։ Figma-ն է ավելի շատ անվճար feature-ներ տալի, կարաք Figma-ով փորձեք։ Մենակ առաջի edge-ը արեք, բավարար է էլի։ Всё, հիմա մի հատ կներեք, մի հատ փոխեմ պրեզենտացիան։ 8-9 Shift F5 հաջորդը այդ stakeholder-ների հետ requirement-ների gathering-ի, այս envisioning-ի ժամանակ դուք ոնց որ համել ոնց որ իրենց ինտերվյու եք անում, չէ, stakeholder-ի հետ։ Այդ ինտերվյուի տեխնիկաներն եմ գրել, օրինակ ոնց է կանել, ու սրանք պրոստը զուտ կարդալու բաներ են, ուղարկեմ կկարդակ, էլի։ Այդտենց theoretic բաներ են, բայց հետաքրքիր են, պետքա կարդակ, սրանք էլ կկարդակ, այսինքն դու գնում ես ինտերվյուի, դու գնում ես requirement հավաքելու, այսպես ասած, լավ։ Ինչ նպատակով, ով է, ում հետ ես կոնկրետ ինտերվյու անում, կարևոր է նախապես իմանաս audience-ը, որ հարցերը պատրաստես, process-ը, օրինակ մի ժամ է տևելու, սկզբում ինչ ես անելու, ինչ ձևով ես հավաքելու, ոնց ես իրենց օգնելու, որ նիդերը բերեք, հա, եւ վերջում personal insights։ Այս ամեն մեկի մասով, թե purpose, audience բացել եմ, կկարդակ էլի, սրանք ուղարկեմ։ Այստեղ զուտ տենց կարդալու բաներ են, ինտերվյուն ոնց անցկացնեք stakeholder-ի հետ, persona-ն։ Ով է persona-ն, եթե մենք էլի սրան մի քիչ անդրադարձել ենք բանի ժամանակ, canvas-ը որ գրում էինք, հա, իր like-երը, dislike-երը, պետք է շատ, եթե բան է, ձերը B2C է, ձերը B2B է։ B2C-ը հեշտ է persona-ն դուրս բերել, որտեղ դու միանգամից end user-ի համար ես սարքում պրոյեկտը, ու դու իրանց ոնց որ
տեսակավորում ես, թե տարիքային խմբերի ես բաժանում։ Հիշում եք, որ ասենք դեմոգրաֆիկ սեգմենտավորում ենք անում եւ այլն, ու դրանց մեջից ընտրում ենք թե ով է մեր պերսոնան, ինչով է ինքը զբաղվում, որտեղ է մեր օգտագործելու մեր application-ը, ինչ սիտուացիաներում է օգտագործելու application-ը եւ այլն։ Ինքը ոչ ով է աշխատում, չի աշխատում, իր ռոլը, որպես ինչ է աշխատում, նույնիսկ այդքան մանրանալ կարա, իր գոլերը, ինչ է ուզում, ժամանակ ուզում է կրճատի, որ ինչ անի, կամ խնդիր ունի, օրինակ ձերը, հա, հոգեբանական ուզում է լուծի եւ այլն։ Պերսոնաներին տենց define է կանում, հա։ Պերսոնաները տեսեք, ինքը կարա լինի իր անձնական, իր professional, ոնց որ սենց խմբավորված, հա։ Անձնականի մեջ մտնում է տարիքը, բանը, չգիտեմ, ինչ ազգա, ինչ սեռա, չգիտեմ, իր ընտանեկան ստատուսը եւ այլն, դրանք սա գնում է որպես պերսոնալ իր բաներ, ֆակտորներ, որոնք define է կանում, professional-ը, education experience եւ այլն, ու իր նիդերը, ինչ գոլ ունի, ինչ behavior ունի, օրինակ չգիտեմ, այնքը իր behavior-ի ինչի արդյունքում, ինչ behavior-ի արդյունքում օրինակ կբացի ձեր application-ը։ Ինքը պրոբլեմատիկ մարդ է, ինքը խնդիրներ ունեցող մարդ է, թե չէ, անդադ ձերն եմ բերում, որտեղ ավելի շատ ոնց որ B2C է։ B2B-ին գնում է մի քիչ B2B նրանով է, բարդ հաս լսում ես, ձեր բանին, ձեր պերսոնային define անելու համար մի քիչ բարդ է առումը, որ ձերը գնում է B2B, որտեղ դուք ձեր application-ը դուք էլ իմացեք, որտեղ կաղա մի հատ նենց պրոյեկտի վրա աշխատեք, որ այդ application-ը վերջնական user-ի, իմը օրինակ B2B է, B2B2C է, այսինքն որտեղ իմ application-ը օգտագործում են այլ կամպանիաներ, որոնք իրանց վերջնական user-ին են դա տալիս, ես չեմ տալի իրանց վերջնական, ես իրանց եմ տալիս B2B2C, ոնց որ ձերը։ Դրա համար sense դեպքերում, որ պետքա define անեք, շատ ժամանակ, գիտեք, մտածեմ նուրբ բան կա, պետքա ուշադիր լինեք։ Շատ ժամանակ դուք կենտրոնանում եք ավելի շատ կամպանիայի վրա, որ պետքա վաճառեք, չէ՞, նայում ես մեծ է, փոքր է, որ ոլորտից է, հա, չգիտեմ, սերվիս է, թե tangible product-ը արտադրող, սենց բաներ եք նայում, չէ՞, բայց վերջնական user-ին չեք, ոնց որ չեք ուշադիր չեք։ Հիմա իմ պարագայում օրինակ, ես B2B եմ, չէ՞, իմ ստրիմերը մի հատ ուրիշ օպերատորներ են վերցնում, betting, որոնք ցույց են տալի իրենց պլատֆորմի վրա, բայց իրենց վերջնական user-ն էլ այդ player-ն է, բեթանողն է, որը այդ վիդեոն նայում է։ Մայր թե ես ավելի շատ կենտրոնանամ այդ կամպանիայի վրա, ավելի շատ իր վրա պետք է կենտրոնանա sales-ի թիմը, որովհետև որ ճիշտ թիրախավորի, որ վաճառք կարողանա անի։ Բայց ես feature-ներ եմ սարքում։ Իմ feature-ները օգտագործողները ավելի շատ այն ամենավերջի կանգնած user-ն է, end user-ն է։ Այն մարդն ով որ բացել է այդ վիդեոն նայելու է, այնտեղ չգիտեմ, scoreboard-ը տեսնելու, բանտմիջումների ժամանակ, չգիտեմ, ինչ որ ռեկլամներ է գնալու եւ այլն, դրա navigation-ը, չգիտեմ, որ cancel եղավ, բա ես ինչ ցույց տամ, end user-ը, player-ը ինչ տեսնի։ Դրա համար ինձ ավելի հետաքրքիր է end user-ը ինչ ան։ Բայց քո պատվիրատուն այդ կամպանիան է, այդ սուպերմարկետն է, որ գալու է ասել է ես այսպես պլատֆորմ եմ ուզում։ Դու իրանց թիրախավորելու համար ավելի շատ իրանց թիրախավորում են sales-ի մասնագետները, որ լավ վաճառք անեն, իմանան այդ մարդիկ որտեղ են ինչնի դեր ունեն, չէ՞, բայց դուք իրանց հետ աշխատելով պետքա իրանց խնդրեք, որ ձեզ օգնեն, որ դուք end user-ին հասնեք, որ որտեվ ի վերջո ձեր պարագայում end user-ը այն HR-ի բաժնում նստած, HR-ի աշխատողն է կամ հաշվապահության բաժնում նստած հաշվապահն է։ Ինչքան էլ քո գումար տվողը application-ի հետ, չգիտեմ, SaaS սուպերմարկետն է, բայց դու պետք է գնաս նստես այդ շարքային հաշվապահի, որը պետք է օգտագործի այդ application-ը, իրան հասկանաս, իրան նիդերը ու հավաքես ինքը ոնց կուզեր այդ բաթանը որտեղ լիներ, այս edge-ում ինչ լիներ ավելի շատ, ընդհանուր առմամբ դրա համար իրանց հետ պետք է ձերը գնում է B2B2C էլի, ձերը clear գնում է B2C ու ավելի հեշտ է որ հասկանաք այդ մարդու։ Այս մի հատ օրինակ agile persona-ը երևի այն կանվաս ժամանակցությամբ դե իր personality-ն, օրինակ introvert-ա, չգիտեմ, extrovert-ա, thinking-ա, feeling-ա, չգիտեմ, իր տարիքը, աշխատանքը եւ այլն, իր frustration-ը, իր bio-ն, հա, կենսագրությունները, մոտիվացիաները, ինչով այնքը մոտիվացում եւ այլն։
preferred channels, օրինակ ինքը ոնց դու կարաս իրան հասնես, այսպես ասած, այդ user-ին ոնց կարաս reach out լինես, որ ճանաչի ուզենա առնի, օրինակ դուք այդ պետքա մտածեք որտեղ գովազդ եք, որտեղ երևա այդ application-ի գովազդը, որ գտնեք այդ ձեր պերսոնային, որտեղ եթե դուք թիրախավորում եք օրինակ այնց մարդիկ ոնց որ ինչ հասցիկ այդ կիսաբաց լուսամուտների audience-ին եք թիրախավորում, շատ կարևոր է ձեր պերսոնային define անելը։ Ուրեմն ձեր սա channel-ները կգնա, չգիտեմ, հաստատ Facebook կգնա, կաղա նույնիսկ չգիտեմ, одноклассники էլ կարող է գնա, կաղա այնտեղ գտնեք, կա, հա, կա։ Կարող է տիպ Անգարներում մարդիկ շատ են դեպրեսված էլի։ Հենց կանգար։ Այդ կանգարներում կարելի է QR կոդով լինի, որ այդ QR կոդով Նայեք, բան չասեցի, բան չգիտեն ինչ է։ չէ։ Լավ, մի հատ բան ասեմ, նախ որպես ստարտափ դուք մոռացեք outdoor advertising-ի մասին, ինքը շատ թանկ է։ Դրսի գովազդները թանկ են։ Դուք պետք է սկսեք մտածել organic channel-ների մասին, այսինքն ոչ անվճար social media-ն քո զարգացնելով ու նախնական պատկերացեք գումարնել այդքան շատ չի։ Դուք կարող paid advertising-ներն էլ կարող տենց հիմնական հույսը դնելու ես օրգանիկ ոնց որ promotion-ի վրա, որ ինքն իրան սկսի մարդիկ share անեն, տենց տեսնեն նախնական պետք է գնաս անվճար, առանց բյուջե ծախսելու կարողանաս, բայց դրա համար, որովհետեւ դու պետքա ճիշտ թիրախավորես ու իմանաս իրանք որտեղ են։ Եթե դու գնաս ամիսներով չարչարվես LinkedIn-ում follower-ներ հավաքես, մեծ տենց network հավաքես, այնտեղ չեն քո user-ները։ Դու պետք է իմանաս իրանք որտեղ են, որտեղ ջանք գործադրես, որտեղ օրգանիկ ձևով user-ներ հավաքելը դա ժամանակատար է իրականում։ Այսինքն եթե դու boost ես անում, անգամից կարող ասենք մեծանա, չէ, ասեմ visibility-ն քո ad-ի, բայց եթե գումար չես դնում նախնական, ինքը ժամանակատար է։ Դրա համար պետք է ճիշտ իմանաս որտեղ անես, որ պլատֆորմում, որ social media-ին բացես, էլի քո էջերը եւ այլն։ Դրա համար նորից եմ ասում, ամենակարևորը պերսոնատ իմանաս ով է։ Ընդ որում պերսոնան կարող լինի մի քանի տեսակի, երբ պարտադիր չի, էլի որ մի հատ պերսոնա լինի, կարող լինի մի քանի տեսակ։ Ձեր պարագայում օրինակ պերսոնային համել բանը, բժիշկը իրան ինքն էլ է պերսոնա, դուք պետք է իրանց էլ իմանաք որտեղ են իրանք ավելի շատ social media-ն, որտեղ են, որ պլատֆորմներում են, ինչով են շփվում իրար հետ, ինչ community կա, ինչ ֆորումներ ա լինում, ինչ հավաքույթներ ա լինում, ինչ-որ բաներ ա լինում, իրանք որ հավաքվում են կամ չգիտեմ, միջոցառումներ, բաներ, որ դուք ընդ լինեք, օրինակ, ինչ-որ ձևով ներկայանաք, էլի, պետքա ոնց որ ձեր մի պերսոնայի խումբը նրանք են, մյուսն էլ դե կլիենտներ են, որոնց կլիենտներին էլի կարող է ինչ-որ ձև թիրախավորել, թեկուզ ըստ տարիքի, չգիտեմ, կարող է ըստ տարիքի իրենց բայց պերսոնան պետք է լինի կամ մի հատ կամ մի քանի հատ, բայց հստակ, ու դաժե գիտեք, խորհուրդ են տալի, որ անուններ տանք իրանց, ասենք են թինեջերներին դու անունը դիր, չգիտեմ, Անի, այդ աղջկա անունը, որը թինեջեր է, շատ ժամանակ արդեն feature-ներ սարքելուց դու անդադ մտածում ես, այս սարքում Անիի համար, այդ շատ կարևոր է, ոնց որ իրանց հավաքական sense մի հատ կերպար է սարքում ու ինքը դառնում է իրական մարդ, ու դու ոնց որ գլխումդ գիտես, դու իր համար ես այս feature-ը սարքում, այն իրան ոնց դուր կգար, ինչ գույն լիներ այս button-ը կամ չգիտեմ, ինչ ձևով լիներ եւ այլն, այդ կարևոր է։ Հաջող պերսոնայի example-ներ կարա լինի, օրինակ, չգիտեմ, տեսեք, էլի անուն է տված, Jason-ը, որը software developer-ը, տես միանգամից իր մասնագիտությունը ասվում է, օգտագործում է Apple-ի MacBook Air programming-ի համար իր, Urban Greek Coffee Shop-ը բանանում, agile տեխնիկներ ասիրում եւ այլն, ու տենց հավաքում եք իր մասին ինֆորմացիա։ Ստեղ էլի կա online movie service, օրինակ provide անող ինչ-որ մի հատ պլատֆորմա online movie-ների։ Այս իր Bob-ն է։ Տեսեք էլի անունն է տված, իր description-ն է տված, ինչ ասիրում։ Շաբաթը 5 հատ, օրինակ movie-ը ինքը ռենթանում ու վճարում է դրա մասին, երկու երեխա ունի եւ այլ, որոնք եւս նայում են
TV, ուրեմն հետաքրքիր է որ կարող անդա մանկական մուվիներ էլի կլինե եւ այլն, էլի իր վելյուները։ Այս են նկարն է, որ դες կանվասը գրելու ժամանակ մերին է։ Անճաճանը, հա, որը ունի իր behavior-ը, ունի իր demographic feature-ները, ունի իր նիդերը, գոլերը, ուզում է շատ ժամանակ ունենա իր հոգսերից։ Հա, demographic, դրամաց սրա վրա վարագանցն է։ Հա, այս ձեր կլիենտն է, ճիշտ է, շատ տիպիկ է։ Այս օրինակ survey են արել, նայեք, կարա պերսոնաները տենց էլ դուրս գան, հա, տարբեր feature-ներով տարբեր survey-ներ անեն ու խմբավորեն այդ պատասխանողներին, սրանք արել են, խմբավորել, բարձվել է 1 2 3 4 5 տեսակի պերսոնա ունեն։ Այս table-ը կուղարկեմ կնայեք էլի։ Ամեն մեկը իր բանով, իր քվոտը, իր headline-ը, degree-ին, որտեղ է սովորում ինչ, ոնց summary-ին, ինք օգտագործել է ու ինչ որ co-application-ը ու ինչ որ insight-ներ է։ Մեկի համար կարևոր է եղել, որ քարտեզը լավ լինի, ինտերակտիվ քարտեզ լինի։ Մեկը կա այդ քարտեզի վրա ընդհանրապես ուշադրություն չի դարձնել, թվում է ուրիշ բանի վրա ուշադրություն դարձնել։ Այս ձևով էլ դուք կարաք խմբավորեք էլի պերսոնաներին։ Service blueprint-ի համար ով կուզի թող խորանա, ինքը մի քիչ advanced բան է, որը էլի UX-ի մասնագետներն են դրանցով հավաքում, բայց այդ ոնց է journey-ն է, նախ մենք խոսացել ենք, չէ՞, customer journey-ի մասին, մենք գիտենք։ Բոլորս նկարում ենք, հա, մտավ, օրինակ ձեր ոնց է լինելու user-ը, mobile app-ը, չէ՞, առաջ էջում կարող է ինչ լինի, դա sign up սկսեց sign up-ից։ Sign up, sign in, հետո ստեղից որ ինքը մտավ, մի հատ էլ ուրիշ էջ է բացվելու։ Տեսնելու է ում։ Իր պրոֆիլը բացվելու։ Ինքը պետք է սկզբում fill անի իր պրոֆիլը։ Լցնի իր պրոֆիլը, ինչ է, Ոնց ֆիլ անում էլի պրոֆայլը Facebook-ի ինֆորմացիա։ Հիշում եք, չէ՞, ստեղ մի հատ բան ասեցի ձեզ։ Ստեղ overload-ի դանել ու խեղտել մարդուն, որ ինքը այս բոլոր ֆիլտրերը պետք չի։ Կարող է ստեղ երկու ինֆո վերցնեք, կարող ասենք մի հատ իրան սովորաբար երեխեք պլատֆորմում ինչ որ մի բանով identify պետք է արվի այդ մտնողին։ Դա կլինի հեռախոսի համար, դա կլինի իր mail-ը կամ դու իրան identify անես, օրինակ Facebook-ի իր պրոֆայլով կամ Apple-ի իր պրոֆայլով, ինչ որ բանով պետք է իրան դատաբազան պահես, որովհետև եթե ոչ մի բան իր մասին պարտադիր, ոնց այս դաշտերից ոչ մի դաշտ չլինի mandatory, պարտադիր, ինչ որ դաշտեր պիտի լինի mandatory, որ մենք իրան կարանանք պահենք, որ մյուս անգամ մտնելիս իրան identify անենք։ Եթե ինքը օրինակ սնշիկը լինի, ինքը եթե օրինակ չի ուզում, որ ջրա Facebook-ով ոչ չէ, մենք տենց էինք նախատեսել, որ ինքը ընդհանրապես տվյալների հետ կապ Ոչ մի բան չլրացնի։ ասենք ինքը երբ որ մտավ sign-in եղավ, իրան կոդ ենք տալիս, ինքը անդադ այդ կոդով անում։ Authentication-ը, բայց նայ, authentication-ը mail-ով է գեներացվում։ Դու mail ես չէ գրում, ամեն անգամ այդ mail-ով, որ դու sign-in ես լինում։ Ինչ որ մի բան պետք, նայ, բայց դեպքում ինքը մյուս, okay, դու իրան տվեցիր կոդ, ինքը մյուս անգամ որ մտավ, այսինքն այդ կոդը բա որ դու կոդը տվեցիր, դու իրան ոնց ես define, քո DB-ում, քո դատաբազայում իրան այդ մարդուն տվել ես կոդ, ում ես տվել կոդ, ում, դու քո մոտ ոնց ես identify անելու, ինքը չի լի, այտենց սովորաբար sign-up-ի ժամանակ գոնե մի բան, մի դաշտ, պարտադիր է լինում, որ դու իրան define անես, բա հիմա ինչ որ մի ձև, դե պետք է տեղ մտածենք, դե պարզ է Facebook բան հաստատ չի տա չի ուզի, բայց կարող է ինչ որ չգիտեմ։ Մի հատ դեպք գիտեմ, մի հատ սիստեմ կար, մեկ ընկերուհիս այդտեղ project manager էր, պատմում էր,
ուրեմն այդ սիրիացիների այդ պատերազմի ժամանակ այդ ռեֆյուջիների, այդ փախստականներին մի հատ application էր, որը պատվիրել էր, որ գրեին իրանք մի հատ NGO-ն դե գիտեք, շահու չէ, տապանդող կա բանը non-profit non-profit organization-ա N կամպանիա է, որը ուզում է օգնի այդ ռեֆյուջիներին, պատվիրել է մի հատ application, որտեղ գտնեն այս ռեֆյուջիներին, փախստականներին ու աշխատանքի տեղավորեն։ Ունդեղ ինչ-որ բարդ բաներ կա, որ գաղտնիություն կա, որովհետև այս փախստականները չեն ուզում, որ իմանան իրանք ով են եւ այլն, ու այս ծրագրավորողներն դրանց ղեկավարն էլ կերույս է։ Ասում է, որևէ դաշտ պետք է պարտադիր չլինի, mandatory չլինի։ Իրանք ասում են, տենց ահագին բաների մեջ են ընկել, մտածում ենք ինչ անենք, ոնց identify անենք, իրանք դա շատ խիստ է եղել, էլի, որ որևէ կերպ իրանք identify չանեն, էլի։ Ինչ որ AI-ի հիման վրա, որ ինչ որ դաշտեր լրացնելու, ինչ որ դաշտերի input data-ի հիման վրա ձևավորվում էր մի հատ պրոֆիլ ու փաստորեն ինչ է ստացվում, ամեն անգամ այդ պլատֆորմը մտնելով, այդ աշխատանք փնտրողը ամեն անգամ այդ դաշտերը նորից պիտի լրացնի, որովհետև չի պահվում, իր դատան չի պահվում, դա տենց requirement-ը տենց է եղել, որ գաղտնիությունը պահելու համար ոչ մի դատա չենք պահում։ Ամեն անգամ գրանցում էր այդ լրիվ, ամեն անգամ, ու իրան տենց արագ կաղաննին գտնեն, identify անեն ու աշխատանքի տեղավորվեն, ոչ որ այդ NGO-ի գործն է եղել, որ այս ռեֆյուջիներին գտնեն ու աշխատանքի տեղավորեն։ Այնտեղ կարծեմ դաժե մենակ սիրահայեր չէին, էլի ոչ։ Հա, գիտեմ, դու չես սիրում սիրահայերին։ Չկա չես տեղ սիրահայ, չլավ։ Լավ, երեխեք, եկեք մի հատ նորից մա հետ եկեք ստեղ, ուրեմն, այս պարագայում մա կարող է դու որոշես, որ ասես ես չեմ ուզում ինքը պրոֆիլ լրացնի, ինքը հենց submit արեց, մտավ, ստեղ ինչ-որ մի բան գրելու է, հաստատ ինչ-որ մի հատ mail կգրի, կամ հեռախոսի համար, երկուսից այդ դաշտը, հենց դրա համար եմ ասում, օրինակ ձեր wireframe-ը լինելու է այս առաջի edge-ը, sign up-ի edge-ը, դուք դե ասես, ստեղ լինելու է, չգիտեմ, sign in, մի հատ կլինի sign up, ով որ account չունի կգնա sign up-ով, ով որ ունի արդեն կմտնի sign in-ով, ստեղ կլինի, չգիտեմ, reset password-ի, չգիտեմ ինչ, ես ուզում եմ, որ ձեր wireframe-ը այս առաջի edge-ը լինի։ Հիմա ես journey-ն եմ, այն որ customer journey-ն եմ նկարում, то есть ես ասում եմ, դու մտար ստեղ, հենց submit արեցիր sign in եղար, դու միանգամից դու իրանց ստիպում ես պրոֆայլը լրացնի, ես տենց չէի անի, ես իրան կբերեի մի անգամից ոնց որ կուզենայի իմ պրոդուկտի ամենալավ բանը ցույց տայի, այսինքն ցույց տայի թե ինչքան մի դաշբորդ լիներ, ցույց տայի թե մինչև հիմա քանի հոգի ա փրկվել, չգիտեմ, քանի հատ success story ունենք, քանի հատ լավ բժիշկներ ունենք այս պահին, ասած բաներ, որ ինքը տեսնի, քայլ գնա, իրանից ավելի հեշտությամբ հետո դու իրա դատան իր մասին պրոֆայլը կլրացնես, քան թե մի անգամից ասես ավելի լավ ինքը տեսնի, ոնց որ ցույց տաս մի հատ թույն մի հատ մեքենա ասես, հələ մի հատ նստի, հələ մի հատ վարի, հələ տես ինչ լավ է, հələ կոմֆորտնի է բան, նոր սկսի կամած իրան խեղտել ինֆորմացիա քաշել իր մասին հավաքել, որ ինքը որ տեսնի այդ թիզի հավես լավ բաները քո պլատֆորմը ինքը ավելի ոնց որ շագրգռված կլինի իր մասին ինֆորմացիա տա կամ pay անի, կամ ինչ-որ բան, դա։ Հիմա օրինակ սրանից հետո էլ, ասենք, չգիտեմ, ձեր մոտ օրինակ կգա բանը edge-ը, այդ դաշբորդ, մի հատ կարող է ինչ-որ բան լինի, ինչ-որ դաշբորդ լինի, որտեղ որ ինչ-որ ստատիստիկ ինչ-որ տվյալներ կարագրած լինի, տակը կարողագրված լինի արդեն բժիշկների լիստը, կարող ինքը scroll անի, տակից արդեն բժիշկների լիստը լինի իրանց բաներով, նկարներով, այսինքն ես հիմա wireframe եմ նկարում, ես հիմա ձեռով նկարում եմ wireframe, դա, ստեղ եմ ինչ-որ լինելու է statistical dashboard, հոգեբանական, այգ չէ, այգ, Հայաստանի ամենաբան, այն ամենաճանաչված հոգեբանական ընկերությունն է, հենց այդպես է, որ բացում ես բժիշկների
Հաց դու ոնց որ թաքնված տաղանդրն ես։ Դες մարդիկ ասում են չեն գտնում, շուտ ասա։ Մի հատ մոբայլ app, մի հատ տեսեք app ունեն իրանք, AYG, AYG, հա, okay։ Վերջը ասում եմ, եթե օրինակ կտցնի բժիշկի մոտ, բացում է doctor profile-ը։ Մի հատ էջ է, որտեղ doctor profile, օրինակ ստեղ մեծ իր նկարն է, իր background-ն է, չգիտեմ, ստեղ իր սերտիֆիկատներն է, upload արած կարած կլիկ անես նայես եւ այլն։ Ու հետո սենց, հետո ստեղից, չգիտեմ, կարդում եմ, հավանում եմ, չգիտեմ, request եմ անում, բան, appointment իր հետ օրինակ։ Ասենք հենց վիճ։ Նայեք, ընդ որում ձեր journey-ն երկու հատ է լինելու։ Այս լինելու է կլիենտի համար, հիվանդի համար։ Մի հատ առանձին լինելու է բանի, բայց ինքը ճյուղավորվելու է, ինքը առաջ անգամ որ դու մտնում ես պլատֆորմ, հələ պլատֆորմը չգիտի, դու բժիշկ ես թե client ես, կաղա առաջ էջի լինի միջև է sign-up-ը, լինի հարցնի ասի դու չգիտեմ ունես հոգեբանի կարիք, թե դու հոգեբան ես։ Are you our friend? Խոսքի տենց ինչ-որ or friend որպես Հիվանդների community-ից ես թե չէ։ Ու ստեղից կարա ճյուղավորվի, այս ինչ բան է, մարկերա։ Ստեղից կարա ճյուղավորվի, հիմա ասում է, եթե ես այո կլիենտ եմ, ինքը գնում է այս journey-ով։ Դու սենց նկարում ես, այս ձեր գործն է, որպես project manager, դու պետք է այս journey-ն նկարեք։ Այ եթե ասում է, չէ, ես բժիշկ եմ, գնում է լրիվ արդեն բժիշկին ուրիշ է լինել, բժիշկին գրանցման edge-ը, իրանը այո, պետք է լավ detailed լինի, լավ լիք դաշտեր required լինի բժիշկներին, որ դուք իրանց submit անեք, որ ինքը բժիշկա, մոդերատորը տամեն չստուգի, թղթերը ասի, հա, բժիշկա ու իրան invitation letter-ը գնա, որ welcome բան։ Հասկացաք, այս ձեր journey-ն է։ Ինչ? Affiliate-ական թուրի նման բան է ստացվում, հա։ Մեր affiliate-ի նման է ստացվում, որ մի հատ user-ը մտնում է գրանցվում է, համարյա է։ Affiliate tool-ը մի քիչ բան է, ցանց է, ոնց որ Oriflame-ի ցանցը, տես ցանցը, սիցիվոր մարքեթինգի նման է, քո չէ ուրիշ է։ Չէ։ Ուղղակի որ երկու journey-ով է դրա համար եմ ասում։ Ցանկացած product-ի համար դու պարտավոր եք journey նկարեք։ Չէ, ձերը իրանցը հստակ երկուս է։ Բայց իրանցը մի հատ կարող է մի հատ admin կա ունենան։ Ինչ որ մեկ ուզենա admin կա ունենա ու administrator role մեկը լինի, որ այս ամեն ինչը վերևից նայի, մի հատ administrator լինի։ Մի հատը կարող է երրորդ journey լինի։ Ձեր բարագայում, ասենք, կարող է Administrative բառը գրել էի, առանձին որ օրինակ ես իմ journey-ները, նայեք, նախ իմ մոտ հստակ երկու հատ բաժանվում է content providers, այդ ֆեդերացիաների լիգաներն են, մեկ էլ այս կողմից buyer-ն է։ Մեկը բերում է content-ը provider անում իմ պլատֆորմը, այն մյուսը buyer-ն է գալիս է buy անելու։ Իմ մոտ հստակ երկու journey կա, բայց իմ ամեն մի journey-ն ճյուղավորված է ռոլերով։ Իմ մոտ ռոլերով տարբեր, օրինակ իմ մոտ մի հատ ռոլ կա, կարող եմ մտնի այս statistical dashboard-ը չեմ ուզում իրան ցույց տամ, ասենք streamer-ը պետք է վիդեո միացնի անջատի։ Ինձ պետք չի, որ ինքը high level մի հատ dashboard տեսնի, ստատիստիկա տեսնի։ Այդ streamer-ը ես այստեղից մի անգամից գցելու եմ ստեղ։ Ինքը շրջանցելու է այս մի edge-ը, որովհետև role based permission եմ իրան բան ունի, restriction եմ տվել, որ չտեսնի այդ բանը։ Օրինակ իմ մոտ արդեն ռոլերի է բան լինում, case-եր կամ case-երով նայած պետք է հասկանաք ձեր product-ի սպეციფიკայցը նաև կա։ Բայց պրոստը սա նրանով է, որ journey-ի ամեն մի edge-ում, օրինակ այս պատկերացեք մի հատ ինչ-որ website-ա, կարծեմ online վաճառքի website-ա ինչ-որ, website-ը մտար, չգիտեմ, visit website, visit store, արդեն ոնց որ խանութ է online, դու պետք է search անես։ Օրինակ sense դեպքերում այս տեսակի web product-ների մեջ շատ կարևոր է search-ի տեղը որտեղ է լինելու, ինչ ֆիլտրներ կարաս դնես, որ գտնես քո ուզած ապրանքը, դրանք կարևոր են, հա։ Չգիտեմ, ինչա գրած, discuss features, prices, հա, available, դու նայում ես, գտնում ես քո ուզած ապրանքը, գտնում ես ինքը available-ա թե չէ, եւ այլն, make purchase։ Քո ուզած գույնը, քո ուզած չափը հատը ընտրում ես ու կատարում ես գնում։ Ամեն մեկի տակ երեխեք line, այս line-ները որ կա, ինքը front stage, front-ում իր այդ ինչա կատարվում։ Կարող է կա մի հատ chat box։ Կարող է այնտեղ կա որ կարաս կտեսնես մի հատ support-ի հետ խոսաս, ինչ որ հարց տաս։
Եվ back stage-ում ինչ է կատարվում, respond to the question։ Անդերից որ ինքը մտավ ու search տվեց, back-end-ին ոնց որ back-ում ինչ է կատարվում, այս մյուս layer-ն է։ Ու մեկ էլ support process-ում, օրինակ ինչ է կատարվում, կարող է, բայց back-ում էլի, օրինակ կարող է log-երը պետք է պահենք։ Եթե պետք է պահենք, հա, ինքը ուրեմն ամեն մի action-ի տակ ինքը գնում է եւ front-ի կատարվելի գործողություններ եւ back-ի կատարվելի գործ։ Սա մի քիչ ավելի բարդ կարա ձեզ թվա, բայց ձեր համար որպես պարտադիր must բանա որ պետք է իմանաք, գոնե այն վերևի այդ customer journey դու պետք է նկարեք ձեր բանի համար, ձեր product-ի համար։ Այս service blueprint-ն էլ անցնեմ, user flow-ն հեսա, օրինակ user-ը մտավ, website, չգիտեմ, search արեց, browse արեց, rate արեց, դուք ձեր պիտի նկարեք, այսինքն ձեր journey-ն, կոնկրետ օրինակ ձերը, user-ը մտավ, ձերը իմ կարծիքով ավելի role-based է լինելու, ձեր մոտ edge-ը մտնել լրիվ ուրիշ edge-երի մեջ հովա գնալու, հաշվա համտնի ուրիշ էջերի ղեկավարը CEO-ն մտնի, ինքը вообще ինքը high level ինքը մանր թվեր չի ուզում տեսնի, ինքը ուզում է տեսնի ընդհանուր շարժ, ընդհանուր մուտքեր, ընդհանուր ելքեր, ավելի high level CEO-ն։ CEO-ի journey-ն ուրիշ կլինի, HR-ի journey-ն ուրիշ կլինի, հաշվապահի journey-ն ուրիշ կլինի։ Մի հատ էսել փորձեք նկարեք, եթե կարողանաք նկարեք, որովհետև այս journey-ից հա որ այս edge-երը դուրս է գալի, այսինքն ամեն մի edge-ում ամեն մի journey որ քայլում ինչ edge-ա մտնելու։ Մի հատ հետ տամ բանը, մի հատ ցույց տամ։ Ման նայեք, այս blueprint-ի շում evidence-ը ինքը page-երն է, ամեն մի page-ն է, հա, գնում է, հա, այսինքն ինչի հետ է ինքը առնչվում։ Ու time-ը, տես, ինքը որ մտնում է website, առաջի 5-ից 25 րոպեն ինքը կարա պրոստը նայի website-ը բան։ 20-ից մինչև 50 րոպե իր այդ ֆիլտրները դնում, ապրանքն է գտնում ու purchase անում, make purchase, այսինքն ինքը քո website-ում գտնվելու ամենամեծ ժամանակի առումով ամենամեծ duration-ը ծախսում է փնտրել, գտնել, առնելու վրա։ Հետո դրանից հետո մի քանի օր ինքը կարող է սպասում մինչև հասնի, հետո իր notification-ը գալի, որ արդեն օրինակ չգիտեմ, ապրանքը կամ հաստատում է գալի, որ всё, delivery process-ը սկսել է եւ այլն, ու միջև այն վերջի կետը, որ ինքը ապրանքը ստացել է ու կարա feedback թողի, rate դնի, ասենք supplier-ի համար։ Այդտեղ քո interaction-ը վերջանում է արդեն կլիենտի հետ ու ինքը ժամանակային գոտի, ինքը սենց լավն է նրանով, որ քարտեզի նման երևում է, թե ամեն քայլին դու ինչ ես անում, որ edge-ում ես գտնվում, ինչքան ես այդ feature-ի վրա գտնվում, ինչքան երկար ժամանակ ես ծախսում այդ feature-ի վրա, օրինակ search-ի վրա, Okay, այս user flow-ն է, շատ տարբեր հետաքրքիր ձևերով կարելի է անել, ես անում եմ Draw.io-ով, հա, ու մենք ժամանակ ունենք, չունենք, լավ, ուրեմն epic-ները, theme-երը ու user story-ները մյուս դասին փորձենք ավարտենք։ Այս ձեր տնային աշխատանքն է, 1, 2, 3, եթե հասցնեք journey-ն էլ անեք, շատ լավ կլինի։ Ես մտածեցի, որ Ոյ, չես չորրորդ։ տվյալների Հա։ Հենց sign-up edge-ում լինի արագ օգնության բան, միանգամից AI-ի հետ գրես ու AI-ը քեզ ենթարի link տա։ Դե հիմա դու քո այդ edge-ը կսարքես, այդ արագ օգնության button-ն էլ դիր, ասա ես ուզում եմ sign-up edge-ի վրա մի հատ առանձին button լինի, որ вообще առանց գրանցվելու այդ մարդուց շտաբ օգնություն տանք։ Ստե բանն եմ ուզում journey-ն։ User journey։ Այս 4 տնային աշխատանքն է։ Հա, չէ, հաս չեմ, բանը, տնայինները մենակ արեք էլ ինչ, եթե չանեք, հետո դժվար է լինելու, մենք կուրսը կավարտենք ու դուք պրակտիկ աշխատանք արած չեք լինի, այդ շատ մեծ մինուս է լինելու, գոնե այս մի ամիս պրակտիկ աշխատանքներ արեք, որ տպավորվի էլի։